Կարծում եմ շատ հետաքրքիր երեկո է սպասվում։ Ապրեք, շնորհակալ եմ, հարգելի Անգելինա, ներկայացնելու համար։ Նախ բոլորիդ ողջունում եմ, որ ևս մեկ անգամ առիթ ընձեռվեց, որպեսզի միասին հանդիպենք։ Գրիչը հետաքրքիր մի գործիք է, գրիչը, որ քանդում ենք, ինքը ունի արտաքին շերտ, ներսի միջուկը եւ այլն, գրելու համար միջուկով էլ կարող գրենք, բայց գրիչը ամբողջական, որ հավաքում ենք, ավելի հեշտ է սպառանում բռնել, չէ՞ գրել։ Այս մեր դասերը կոնկրետ իմ թեման, ինչը որ պետք է այդ արտաքին շերտն է, բայց կարևոր է նաեւ ընտանիքի համար, որովհետեւ ընտանիքը եւ հոգի պետք է ունենա եւ մտածողություն եւ նաեւ ֆիզիկական մենք, հա, ոնց որ առաջի դասախոսության ժամանակ շեշտեցի։ Ուրեմն այսօր ավելի պրակտիկա լինելու եւ ցանկացած պահի խնդրում եմ բոլորդ կարող եք ընդհատել ինձ եւ ուղղել ձեր հարցերը, լավ։ Ձեր կյանքի մեջ հանդիպած ինչ որ դեպքի հետ կապված եւ այլն, կփորձենք միասին այդ լուծումները գտնել եւ օգտակար լինել, հուսամ որ այդպես էլ կլինի։ Նախ եւ առաջ սկսելու ենք մի քանի օգտակար վարժություններից։ Ուրեմն խնդրել ենք, որ այսօր պրակտիկ ակնվեք բոլորդ, ոչինչ մարդիկ կան, այդ չեն իմացել, բայց ամեն դեպքում ով կցանկանա իրանք կգան վարժությունները կանեն, մյուսները կտեսնեն, հա։ Ուրեմն ամեն առաջինը, որ մենք խորհուրդ ենք տալիս միշտ մարդկանց, սա սպորտով մարզվելն է։ Ինչու համար սիրելիներ, երբեմն մարդիկ դիտում են, որ սպորտը լավ է մինչև ամուսնությունը, բայց ամուսնությունից հետո էլ կա կյանք եւ պետք է անպայման մենք ցգտենք, որ մենք մարզվենք սպորտով, եթե ոչ պրոֆեսիոնալ, եթե ոչ այդ տեսակ, գոնե մեր առողջությունը, ֆիզիկական մարմինը պահելու համար։ Ինչու՞։ Քիչ թե շատ գյուղերում այս հարցը լուծված է, սիրելիներ, որովհետև մարդիկ ինչքան էլ դժվարություններ են կրում, աշխատում են հողի հետ, ֆիզիկական ակտիվությունը շատ է, եթե ուշադիր եք, գյուղի մարդիկ մի քիչ քիչ ստրեսային են, որովհետև իրանք կյանքը ամբողջ օրը ֆիզիկական ակտիվություն կա։ Իսկ քաղաքում մենք շատերից գործը վստահ եմ նստակյաց է, շատերս անգամ տան մեջ քիչ ենք շարժվում, ամեն ինչը մեր բութ մատնալուծում, կոճակը սխվում ենք, դուռը բացվում է, չգիտեմ եւ այլն եւ այլն, ամեն ինչը այս գիտական դարաշրջանի մեջ մեր շարժունակությունը գնալով իջնում է, որի պատճառով մեր ֆիզիկական մարմինը տկարանում է եւ մենք շատ կարիք ունենք, որ այս մարմինն է որպեսի կոֆի, հա, օրինակ դրսերում մի քիչ այդ խնդիրը չկա, տարբեր տարիքի մարդիկ շատ եմ հանդիպել, ասենք իրանք օրվա մեջ, ոնց որ մենք ժամանակ ունենք ուտելու, չգիտեմ տեղ գնալու եւ այլն, իրանք կյանքի մեջ մեծ դեր ունի այդ օրվա 1 ժամը, ինքը նվիրում է սպորտին, չի նայ կողքը մարդ կա չկա, ինքը հակնվում է, սիրում է վազելը, սկսում է վազել, հեծանի վարել, չգիտեմ գնալ սպորտ դալիշներ, հա, ինչ որ խմբակի մեջ գրանցվել, մարզվել, սա կարևոր է, այս ֆիզիկական ակտիվությունը քաղաքի մեջ մեր համար, եւ մենք կտեսնենք, որ շատ ստրեսներից, մանից կձերբազատվենք, որովհետեւ մեր մարմինը լարվում է, կծկվում է եւ լիցքաթափվելու տեղ չունենք մենք։ Հետո այդ բրկված մկանները մարմնով մենք մեր կյանքի մեջ մանավանդ սոցիալական հարցա լինում ընտանիքում խնդիր, բա մեր ժղայնությունը մեկ է տեսանք թափեցին խեղճ երեխու վրա, մեր կնոջից ենք մուրհանում եւ այլն, ինչի համար, որովհետեւ մեզ պետք է այդ լիցքա թափումը ու չկա։ Շատերս այս բանին շատ ականատես են եղել, ուրեմն կարևոր է այս բանը, եկեք սկսենք ընտանիքից, հա, հետո ծավալվենք, հա, ընտանիքում, օրինակ քնած ժամանակ, որ արթնանում եք, ինչ շատ հետաքրքիր է, մարդիկ մի քանի ձևի են արթնանում, մարդկա գիտի, որ հանգարց գործից ուշացել է, մեկ այդ բուդիլնիկա դնում, չէ՞, զարթուցիչը, որ արթնացնի, քնից արաքելնում, հակնվում աշորել է, վայրն ճամփի էլ չի էլ հասցնում ուտի, չիմացավ ինչ վերցրեց, հետը չվերցրեց, չէ՞, մարդկանց մի խումբ կա, որ այդ լարվածությունից իրան կտենց են քնից արթնանում, մարդկանց խումբ կա, հանգիստ քնում, ասում է, լավ մի րոպե էլ քնեմ, լավ 30 վայրկյան, լավ սենց, ինքը սենց քունը մանավան ձմերով, չէ՞, անուշա քնելը, չէ՞ կարողանում արթնանը, տարբեր տեսակ կա, բայց շատ հաճախ այդ լարված, երբ որ մենք արագվեր ենք կենում, չի եղել ձեր այդ, որ ձեր գլուխը պտտվի, ոնց որ պահի տակ, որովհետև ձեր արյան շրջանառությունը չի հասցնում, ուրեմն շրջանառությունը ճիշտ կատարվի այդ պահին, դուք արագ տեղից թռնում եք, հա, ու այդ պահին ինչ ա լինում, գլխուղեղ ոնց որ
Արունը այդքան է լավ չի մատուցում արագի մեջ, մենք ցենց ոնց որ ուշքից գնան։ Ես որ ծառայում եմ բանակում, առավոտ ու ցենց վերկաց էին տալիս, անկողինից այդ խերջ երիտասարդները իշնում էին, մեկը մեկը գլորվում ընկնում էր, մեկը վազելու ժամանակ քթից արուներ գալիս, ցենց շատ ծանր էր այդ Նավրուսկան իրանց համար, որովհետև չէին զբաղվում սպորտով։ Ուրեմն առավոտյան լավ է, որ արթնանում եք դուք, միանգամից անկողնուց մի ցատկեք դուրս։ Մի հատ շատ լավ կլինի, ասենց մի հատ ձգվեք։ Այսինքն եթե տեղ ունեք, էլի իհարկե։ Անես չձգվեք, որ անկողինը մաղճակալը քանդվի իրարից կամ ոտերով բրթեք, չզգաք որ ոտների տակ ձեր բալիկն է պարկած եւ այլն։ Այսինքն մի հատ լավա թեքվեք աջ ձախ, մի հատ ասենց ձեռքերը թեկուզ վերև հանեք, թաթերը լավ ձգվեք առաջ, մի պա թուլանաք։ Հետո հանգի շրջվեք նոր ոտքի կանգնեք։ Սա օրինակ օգտակար ձև է քնից արթնանալու համար, հա, որ մկանները, որովհետև մեր բոլոր մկանները, օրգաններ, օրգանիզմը հանգիստ վիճակում է, մեկ է դուք շատ արագ սկսում եք իրան գործի դնել, ինքը չի հասցնում, ոնց որ խելքի եկած վիճակ չէ, հլը մարմինը ուղեղ արթնացած չի շատ անգամ, ու արագ մենք կտրուկ շարժումներ ենք անում։ Ուրեմն ցանկալի է սկսել, ուրեմն անկողնու մեջից նախավարժանքը։ Եթե չենք անում, հլը փորձեք, տեսեք ինչ հաճելի է լինում վերկացը։ Երկրորդ, մենք գնում ենք լվացվելու։ Ես վստահ եմ, որ շատերը լվացվում են սենց, ուղղակի աչուկները, ձմեռը մանավան, թեկուզ տապճուրել կա, կամ ալարում ենք սենց այնքան, որ մի հատ սենց ջուրիկ ենք քսում, հետո գնում ենք սրբիչով, չէ՞։ Բայց ես հիշացնեմ ձեզ շատ հետաքրքիր լվացվելու ձև, որ մեր մեծերը միշտ խորհուրդ են տվել։ Ու այդ լվացվելու ձևը կոչվում է թարմասնող լվացում եւ առողջապահել։ Օրինակ, ջուրը, երբ որ երկու ձեռքերը դնում եք իրար վրա, ջուրը երբ որ վերցնում եք, երբ որ լցնում եք ձեր դեմքին, չէ՞, այս բութ մատերը շատ կարևոր մատեր են։ Ձեր ականջի հետևները պետքա լվանան։ Օրինակ, եթե ուրشادիր նայեք հին մարտիկ լվացվել են այդպես, երկու չփչփ են արել, ասենք դեմքին, ականջի հետևները միուսը պարանոցին։ Այսօր մեր հարգելի Անգելինան մի քիչ լավ չեր զգում այդպես քնդիր ուներ հատուկ լվացվելու ձևերը։ Լվացվեց մարդը, լավացա։ Երկրորդ, երբ որ աշխատանքի վայրում մանավանդ շոկ ժամանակ ամառը դուք ծանր եք, հոգնած եք եւ այլն, ձեզ հետաքրքիր մի բան ասեմ։ Լվացվում եք սառը ջրով, արագ դեմքն եք լվանում, սառը ջուրը լցնում եք պարանոցին եւ ձեռքի այս ցալքի տեղերը գիտեք, թացացնում եք ցալքի տեղերն եք լվանում եւ եթե կարող եք ծնկի հետեւյալ ցալքի տեղերն եք ջուր քսում սառը։ Ամբողջությամբ մարմինը վերականգնվում է։ Միացած դիսկաթափում եք դուք։ Շոկ ժամանակ փորձ արեք։ Երբ որ շոկ եք, գործը ծանր է, ծանրաբեռնված եք, առանձնացեք ուրեմն բաղնիկում, մի պա այդ ձևով հլը ջուրը քսեք ձեր վրա, սառը այդ տեղերը, եթե հնարավորություն ունեք։ Շատ արագ վերականգնվում եք։ Հետո ձմեռով, երբ որ մենք լվանում ենք մեր դեմքը ականջների հետևը պարանոցը, դուք չեք մրսում։ Մրսածություն չենք ասում մենք։ Շատ հետաքրքիր բան է, այս կետերը հատուկ կետեր է ականջի հետևները, որ մարդիկ շատ անգամ անտեսում են դա, բայց առողջության հետ կապված շատ կարևոր տեղերը, երբ որ ջուր եք քսում ու լվանում եք այդ տեղերը։ Ձմեռով տեսել եք մարդը երբ է մրսում։ Հենց սկսում ենք մեր մկանները ձգել, ավելի ենք սարճում։ Բայց երբ որ մկանները սկսում եք թույլ պահել, շնչառություն նորմալ իրահունով սկսում եք շնչել, ծուրտը այդքան չի ազդում ձեր վրա։ Մկանը ինչքան ձգվում է, այնքան սառում է ինքը։ Բայց ինչքան թուլացնում եք մկանը, այնքան այդ մրսածությունը չի ազդում։ Շատ հետաքրքիր ներբություն է սա։ Գործ եք արել։ Մարդը ասում է, ի՞նչ կարիք կա սպորտով պարապեմ։ Ամբողջ ուն, ամբողջ օրը տունը մաքրում եմ, վազում եմ խանութ ծանր իրերը բերում եմ, երեխեքին գրկում տանում եմ ստեղ, լարված է եւ այլն։ Սպորտ չի, բա դա ի՞նչ է։ Երաշտուն եք միասնում, տունը պարում եմ, մեկ-մեկ լիցքաթափում եմ։ Հարգելիներ, իրականում մեր մարմինը, եթե ես աշխատանքել եմ անում, պարումել եմ եւ այլն, մկանային ուրեմն խմբեր կան, որ դա հատուկ վարժություններով է լինում, ձգել, մերսել եւ այլն, որ դու աշխատանքի ժամանակ դա չի լինում, ընդհանրապես այդ մասերը չի աշխատում, ուզում ես ֆիզիկական գործ արա, ինչ ուզում ես արա։ Մենք երիտասարդ ենք լինում այնքանով, ինչքանով մեր մկանները մենք աշխատում ենք ճկունացնել, աշխատում ենք իրանց ոնե մարզել։ Օրինակ, շատ աղջիկներ հետևյալ շրջանում տեսնում ենք իրանք ոտքերի լուրջ խնդիրներ են ունենում, ինչու՞։
մենք միշտ ոչ ենք անում երիտասարդ աղջիկներին, նաև որ իրանք այս մարզումները մանավանդ փորի հատվածում չէ, այդ որովայնի ձգումները անել է եւ այլն։ Սա շատ օգտակար է։ Երբ որ հղի անում է կինը, չպարապած աղջիկը շատ անգամ, հետո երբ որ երեխան ինքը ունենում է, իր այդ ոտքի մկանները 9 ամիս ծանրություն է, իր քաշը ավելանում է եւ չմարզված ոտքերի մոտ ինչ է լինում։ Մազանոթները սկսում է կամած-կամած լայնանալ, հետո որ երեխան ունեցավ, վերջացրեց, չի հասցնում, քանի որ մարզված չի իր մկանները, ոտքերը, չի հասցնում այդ մազանոթները վերականգնվի եւ ինչ արինում, պայթում են մազանոթները, տեսնում ես երակները սկսում ահռել եւ այլը, ու ինքը լուրջ խնդիրներ ա ունենում։ Շատ շատերը սրա պատճառով են լուրջ հոդային ցավեր եւ այլն ունենում։ Դրա համար ինչու ենք մենք կոչ անում որ սպորտը, այո, լավ բան է, եթե կենսակերպ ենք դարձնում մեր ֆիզիկական առողջությունը որոշ պահելու համար, մենակ ուտելու հարցը չի։ Ես այնքան մարդիկ եմ տեսնում, որ ամեն օր իրանք ամսական շատ-շատ փող են ծախսում, որ ամեն ամիս մի շորիկ առնի, որովհետև գիրանում է։ Շորիկս է, շորիկս փոխեմ, են շորիկս բան, բայց ասում եմ, հարգելիս, այդ փողի քեսի քեսը դու ծախսի, գնա միտեղ մարզվի, պարապի առողջությունդ, մարմնի տեսքը պահի, այդ շորըդ երկար հագի, շորը առնում, հագնում ընդամենը մի շաբաթ, որովհետև գնալով չաղանում ա, գիրանում ա կամ հակառակը։ Ուրեմն կարևոր ա, որ այս ֆիզիկական ակտիվությունը լինի, սիրելիներ, աշխատանքի ժամանակ կլինի, տանը կլինի, ուրեմն մենք այս կոմպյուտերները համակարգիչների առջև շատ շատ ենք նստում։ Հիմա մի հատ շատ օգտակար վարժություն պետքա ձեզ ասեմ, որ շատ օգուտ ա ողնաշարի համար, դարձյալ թարմանալու համար, հա, որ դուք այս բանը կարող եք 1 րոպե առանձնանալ եւ անել։ Ովքեր կուզեն թողան կողքս կանգնեն, այդ վարժությունը փորձեն, եկեք միասին անենք, հա։ Հետո ոնց է, պատկերացրեք, նստած եք աթոռին ու ձեռքերով հենվում եք ձեր ծնկներին, հա, հենվում եք ուղակի ձեր ծնկներին, այդ հենված կարապ որոշներ այդ նստած տեղներ անեք, այս հենված ժամանակ կողքից ինձ նայեք ուշադիր, ոչ թե հենվում եմ sense որ մեջքս դեպի վերև կորանա, այլ հենվում եմ ինձ որ մեջքս ավելու ուղի, ուսերս մոտենում են իմ դեմքին, հա, ոնց որ sense ամբողջ մարմինը թուլացնեմ ու գցեմ ձեռքերիս վրա ու հենված եմ ծնկների, ծնկները ինչ աշճանի որ ծալել եք, այլ իրավունք չկա ծնկները շարժելու։ Հիմա ես մտքով կենտրոնանում եմ, շնչում եմ քթով, շնչելու ժամանակ վերջում մի վայրկյան շունչս պահեցի ու արտաշնչելով փորձում եմ աջ ուսը մոտեցնել ձախ ծնկին, ձախ ուսն էլ մոտեցնել աջին, ուշադիր նայեք, շնչեցի ու արտաշնչելով գնաց, երբ որ արտաշնչում եք, սեղմում եք, այս ձեռքը ուղիղ է մնում, ուսը երբ որ սեղմում է վերև, ողնաշարը ասես պտտական շարժում ան ու ամբողջությամբ, նայեք, ես ծնկները չեմ շարժում, մարմինը թեքվում է, նորից շնչեցի, մյուս կողմ գնաց, ինքը ամբողջությամբ մկանները ողնաշարը պտտելով սկսում է մերսել, հա, այս որ անեք մի քանի անգամ, հա, տեմպը ասես դանդաղ շնչելով, արտաշնչելով, տեմպը դանդաղ, երբ որ կատարում եք սա, շատ հետաքրքիր ձևի թարմացում ա լինում ձեր ամբողջ մարմինը, սա մեկ, երկրորդ, թեթևություն զգում ես, լավ ա, լավ ա, շատ լավ թարմացնում ա, հաջորդը, օրինակ շատ կանայք են, երբ որ բարձրակրունկ են հագնում, այս ծնկային հատվածները, հոդերը, ողնաշարը ահավոր ցավեր ա լինում, ես անցած անգամ ցույց տվեցի, կարելի ա ձեր պարսակը, ըհը, կարող եք նստել, հա, նստեք, ես էլի կանչում, անցած անգամ, ուրեմն ես ցույց տվեցի, երբ որ կանայք հատկապես բարձրակրունկով պայուսակներ են կրում, որ հետևից նայեք, իրանց այդ ուսը շատ բարձր է, արդեն լարվածություն կա ծնկների մեջ, բարձրակրունկ կա, չէ, պայուսակներ, հա, իրանք որ կողքից նայեք, սենց են քայլում, ծնկները կիսաց արված եւ շատ շատ վատ է, մանավանդ պայուսակի ինչքան ծանր է, ինքը ուսը ավելի ասես ծկում, եւ մի հատ հետաքրքիր սովորություն կա, ձեզ բռնացրեք, քնից արթնանում եք, նույն ձևով եք դուք բաղնիկի դուռը բացում, նույն ձևով եք վերցնում ձեր ատամի խոզանակը, նույն ձևով եք լսովորությունը, մենք վարժվում ենք մի ձևի անընդհատ ուսիս, չէ, մի կողմանի ու լարվածություն է առաջանում ըտը, դուք պետքա սովորություն դարձնեք միշտ բալանսի, 5 րոպեն մեկ փոխեք, ուրեմն ուսապարկա բանի որ գցում եք, էլ չէ,
Դա էլ է լավ, կարևոր է, երբեմն անընդհատ ուսի վրա մի քցեք, որ մեջքը բան լինի, կարակ ձեռքով էլ բռնեք պայ, կամ սենց ունեն, չէ, աղջիկները սովորություն, քայլելու բան, էլի լարված է, հա, էլի, անընդհատ 5 րոպեն մեկ փոխեք, հա, մենք ինչքան ծանր բաներ են գցում, շխկասնելով, մանավան տեսել եք ջղայնացած աղջիկ, որ փողոցով քայլում է բարձրակրում, Հաշտ ահավոր տեսարան, հա։ Հիմա, երբ որ գնացիք տուն, ձեր բարձրակրունկները հանեցիք, հետաքրքիր մի հատ նոստալգիա գալիս, չէ՞, վախ ֆոտերս։ Շատ լավ ձեր, նայեք, կանգնած տեղից, կոշիկները հանել եք կամ կոշիկներով։ Ոտքը պարզապես ինչքան քայլ եք կարողանում գնել, կրունկը դնում եք առաջ, հա։ Նայեք, եկեք փորձեք։ Համեցեք, էս էլ է լավ արժություն, ձեզ օգուտ կլինի։ Ուրեմ աջ ոտքը, ոնց որ ուղիղ կանգնացես, աջ ոտքը դնում ես առաջ, թաթը դեպի ձեզ բարձրացրած։ Ծունկը չեք թողում ծալվի, ու դուք փորձում եք մյուս ոտքը մի քիչ ծալելով հասնել դեպի ձեր թաթին, այս հետև ահավոր ցավ է լինելու, այդ հետևը կա ձգումա մկանները, ահա, այդի մի քանի անգամ, երբ որ աջը և ձախը կատարում ես, ինքը շատ լավ այդ մկանները թողում է, մանավանդ ովքեր երկար մեքենա են վարում, այս վարժությունը արտակարգ վարժությունը ձեր մկանները լիցքաթափելու համար, երկար մեքենա վարողները, այս վարժությունը շատ լավ վարժություն է ողնաշարը ձեր թարմացնելու համար, ուրեմն այս երկու բաները, հա, հարցեր եթե կան, ընդհատեք խնդրում եմ, ասենք ու ջամ համակարճի դեմ արջերն աշխատողները 8 ժամ աշխատողների համար, ոնց որ ասեցի, դուք սովորություն դարձրեք ժամը 1, մի 2 րոպե անպայման այդ թարմացնող լվացումը անեք այդ 1։ Ողնաշարի այդ վարժությունը, հա, շատ օգտակար է ինքը լինի։ Գիտեք ինչի, որովհետև չգիտեմ ձեր համակարգչային սեղանի ինչ ձևով է, վստահ եմ, ինչքան տեղ գնացել եմ բանկի աշխատողը, չգիտեմ, կամ օֆիսի աշխատողներ, կան անընդհատ մի ձևի են նստում, մանավանդ մուկ բռնող ձեռքը Այդ ուսը ավելի լարված է իշնում է ներքև, ինքը որ սենց իրա հարմար ձևի աշխատի եւ այլն։ Ես հիմա տեղափոխել եմ մի քիչ 3 տարի հետո։ Այդ բալանսի պահը կա, կամ նույնը օֆիսում աշխատանքային ձեռքերը կարող եք դնել պատին կամ հենվել ձեր սեղանին, նայեք հաջորդ վարժությունը։ Հետ եք գնում այնքան, որ ձեր ծնկները ուղիղ լինի ու մեջքը իջացնում եք ներքև, աշխատում եք մեջքը կորացնել ներքև ու հայացքով նայել առաջ։ Պահում եք մի քանի վարկյան։ Շատ օգտակար վարժություն է էլի ամբողջ մկանային այդ լարվածությունը հանելու համար, հա։ Սրանք թվում է ստիս բաներ է, չէ, բայց մկանների համար գոնը այդ պահին կարևոր է, ով որ սիստեմատիկ, այսինքն շաբաթը մի քանի անգամ մարզվում է եւ այլն, այդ մարդու համար շատ հեշտ է լինում հարգելիներ, որովհետեւ ինքը մարզվում է մկա, բայց ովքեր սպորտային խմբակներ չեն գնում, չեն մարզվում եւ այլն, գոնը այս ձևով ձեր մկանների լարվածությունը կհանեք եւ այդ գլիցքաթափեք շատ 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 օգտակար կլինի ստուգում ասես, լավ։ Ինչ սպորտով զբաղվում եք։ Ամենաառաջինը հարգելիներ, ինչ սպորտ սիրում ես, պետքա դրանով դու զբաղվես, մեկ։ Սպորտի մյուս ընտրությունը գալիս է իմ շարժառիթից եւ իմ նպատակից, ինչ եմ ես ուզում ըստ դրա նախապատվությունը տալիս եմ։ Ամենահասարակ սպորտը, որ խմբակ պետք չի գնալ, դու հելի մենակով վազի, սկսում ես առակ քայլից, հետո սկսում ես մի քանի րոպե վազք ու նորից քայլ, վազք ու նորից քայլ, մինչև մարմինդ սովորի հասցնես սովորական դանդաղ վազքի, ամենապարզ անվճար սպորտաձևս է, եթե դու խնդիրներ չունես։ Երկրորդ, եթե ուզում ես մարզվես, մարտարվեստի եւ սպորտի տարբերությունը ստեղ է, սպորտով կարան զբաղվել մինչև որոշ տարիք, իսկ մարտարվեստը տարիք չի հարցնում, մինչև տատի պապի կարողանում են մարզվել, շատ հետաքրքիր է, սպորտը ունի տարիք, գիմնաստները չեն կարա դառնան 40 տարեկան գիմնաստ լինի, չկա, բայց ես քեզ 90 տարեկան պապիկ ցույց տամ, տատի ցույց տամ, մարտարվեստով ապարապում, թռվում ապատերի վրա, այսինքն դու ոչ թե պարապում ես, որ կներեք արտահայտությանս նոր բրուսլին դառնաս, չէ, դու պարապում ես քո համար, դա ինքնապաշտպանություն է, քեզ հաճելի է, դա դիսցիպլինա է, որ դու քեզ կրթում ես, դու ունենում ես օրվա մեջ նորմալ ծանրաբեռնվածություն, բայց սկսեք ձեր սիրած սպորտաձևերից, ձեր սիրած խմբակներից, ինչը սիրում եք, կարևորը ակտիվ ինչ որ կենսակերպ ունենաս։ Մի ընկեր ունեմ ծանոթ Microsoft ընկերությունում, այդ ընկերությունը շատ հավանեց, ինչի համար, ինքը ոչ թե ստիպում է, այլ հատուկ խրախուսում է, որ իր աշխատողը օրվա մեջ սպորտով գնա պարապի,
պատկերացնում եք, սենց ընկերություն գիտեք ուրիշ, որ աշխատողին ասի, ես քեզ նորմալ վճարում եմ, դու գնա, բան, անպայման սպորտով զբաղվի։ Ամբողջ օրը համակարգչի առաջ նստող մարդիկ են, ասում է, քեզ պետք է այդ ակտիվությունը, որովհետև մարդը, որ ակտիվ է լինում, աշխատանքի էֆեկտիվությունը բարձրանում է։ Դա էլ չի արգելում, շատ է։ Համեցեք։ Լևոն ջան, ես լսել եմ, որ վասկը շատ դեպքերում ակացուցված է, հա՞։ Չէ, ոչ թե ակացուցված է, դա վատ անդրադառնում ծնկների վրա։ Նախընտրել է, որ արագ քայլքը ավելի օգտակար է։ Վազի վազելու ձև կարազատես, նայեք, ես վազում եմ սենց, կրունկները դղկացնելով, կամ ոտերի ամբողջ տակը դղկացնելով, վազքը ձև ունի, շատ հետաքրքիր է, ու այդ ռիթմը, երբ որ ծունկդ բարձացիր, չէ, վազում ես առաջ, առաջինը կպնում է թաթը, նոր կրունկը, թաթը, նոր կրունկը, որովհետև թաթն է քեզ իջացնում, մարդկա կրունկն ա դնում, հետո թաթը, քայլելուց ես ո՞նց եմ քայլ, քայլելուց, չէ, թեթև կպնում ակրունկը, հետո թաթը։ Ես գնացել էի Շվեդիա, սիրելիներ, ինձ հրավիրել էին ճամբար Շվեդիայում, եւ ասացի մի հատ գնամ սպորտային խանութ նայեմ, էլի տեսնեմ ինչ խանութներ ունեմ, մեկը գնացի մի հատ շատ սիրուն բոթաս էի հավանել, վազելու համար, ասի վերցնեմ, բա։ Այս աշխատողը մոտեցավ, սենց ամ, ներեցեք, մի հատ սրանց ձեռք մի տվեք, մի հատ կգաք այս բոթասները հագնեք, ու տարավ մի հատ կներեք արտահայտությանս քնձռոտ սպիտակ բոթաս, վրան գրած է 43, ասի հա 43 համար եմ ակրում, բայց ասի չեմ ուզում, ասում այո, մի հատ սա հագեք, վերջը հագցրեց, ասեց մի հատ ստեղ կքայլեք, քայլեցի, մի հատ վազեք, վազեցի, ասեց շնորհակալ եմ, մեկը էկրանը միացրեց, հետևից ոտերս նկարել է, վազքս, քայլս դանդաղացրեց, դանդաղացրեց, մեկը սենց արեց, ներեցեք, ձեզ այս տակացույով բոթասներ պետք չեն, ձեզ այսպիսի տակացույով են պետք, զարմացա, ասի հիմա Հայաստանում ախպերս էս մի հատնա, քո հակովը հալալա, տար, վայելի, հլեն այ մարդիկ ուր են հասել, հաշվի են, չէ որ մեր մոտ է, չէ, ամեն մարդ տարբեր է քայլված դնում, տեսել եք մարդկա կրունկները ջարդած է քայլում, մարդկա սենց էս ձևով է քայլում, ամեն մեկը տարբեր ենք մեր ոտնա թաթերը դնում, հա, ով ոնց կարողանա, քաշա տալի ոտները մարդկա, տարբեր ձևի մարդիկ կան, բայց այդ մարդիկ հասել են նրան, որ ըստ քո քայլվածքի, քո թաթի դնելու, իրանք ասում են ինչպիսի տակացով բոշիկներ։ Եվ ես ուրախ եմ, որ հիմա մեր հայ աղջիկների մոտ այս լավ տենդենց է սկսվել, սիրուն շորիկ ակնում, հետը բոթասով, բան, լավ է, սա ազատ է, դա իրան առողջ է, գիտեք, մենք քփոտ, ձգած շորեր, սենց մեզ պրեսով մցնում ենք մեջը, չգիտեմ, բան, հետո սենց տանջվելով, սավորից պետք է պահեմ, հետո գամ հանվեմ, ասեմ, ես ինչ լավ, այդ ալամ, ազատ հայքի, ամբողջ օրը ազատ քայլի, լավ շնչի, չէ, մենք այս բաները չենք հասկանում, մենք մեզ ստիպելով պահում ենք, ինչա մեզ հավանեն, այս նորաձև բանի, գեղեցիկ արվեստերի ակադեմիան, որ դաս է տալիս, այս միս գեղեցկուիների և մոդելների, մի հատ աղջիկ եկավ, այդպես բան ասում է, չէ որ գեղեցկությունը զոհեր է պահանջում, ասի աղջիկ ջան, դու ես ուզում այդ զոհերն ես, հա, բա վաղ ընկերը չի ասի, ես զոհված եթե վերջը, այսինքն գեղեցկությունը զոհեր է պահանջում, դա չի նշանակում ձմեռով ես թեթև հագնեմ, հելնեմ փողոցով մանգամ, հիվանդանամ, այ հետո ի՞նչ, այսինքն ես ծայրահեղ մտածողություն կա, ինչ որ ասում եմ, բա հասարակությունը ի՞նչ կասի ինձ, հավատացեք, երբ որ դուք ասում եք, աման, հելնեմ, վազեմ, հարևանները կասեն, ըհը, այս ինչի աղջիկը դժվել է, ըհը, լրիվ ցնդել է, աղջիկ հել է վազում ամենակով, հավատա այդ հարևանը, երբ որ դու հիվանդես չի գասի, բալես, մի հատ կամպոտ տամ խմես, իրա հեչ վեճը չես դու, այսինքն դու քո համար ես անում դա, պետք չի անել հարևանը տենա վազում են, այս ինչ մարդը տեսնի, դուք զբաղվեք ձեր համար, ձեր համար է դա կարևոր, դուք ձեր օգուտի համար արեք դա, հա, եւ ինչու՞ չէ, երբ որ դու սկսես 1-2 անես, լավ բանը թող լավ ազդակ լինի, մյուսներն հելնեն անեն, ուրախացի, այսինքն մենք էլ մեր ճիշտ ապրելակերպով եկեք խթանենք այս հասարակության մեջ ճիշտ մտածելակերպ ձևավորելու համար, մարդը չի ամաչում առավոտ, հելը ծխումա, խմած, բրից ման հոտա գալիս, բայց ինչի չտեսնի, որ կարելի է ծխելու, խմելու փոխարեն զբաղվել, այսօր փառք ասում շենքի բակերում սպորտային բաներ կա, չէ՞, գործիքներ կա, բան, ուրախանում եմ, գիտեք, որ տեսնում եմ գիշերով
կանայքան հելը պարապում են ցերեկով, որ մարդ չտենա, գիշերը բա գոնե անում։ Էլի լավ։ Հուսանք նոր ցերեկով կմարզեն։ Վերջը համեցեք։ Լևոն ջան, մի հատ հարցն է ինձ հետաքրքիր, որ հիմա օրինակ շատերի մոտ մի շատ ոնց մոտ էս նկատել եմ, որ ձեր ասած ոչ թե իրանք գնում են մարզասրահ, այսինքն գրականներով ստրեսային թե ռիսկատվությունը, շատ դեպքերում իրանք դա անում են պարտադրված, ոնց որ իրենք իրենց նորավորության մեջ մտնելով, այսպես ասած նոր տենդենցի մեջ մտնելով պարտադրական են գնում։ Այդ պարտադրականը արդյոք արդյունավետ է, դե լավ խաղում, թե կարող ճիշտ հակառակ էֆեկտիվ բերի, էլ որ երբ որ մարդը ոնց ասեմ բռնանում է ինքն իր վրա։ Այո, դա եւ այո եւ ոչ, նոր մեր հարկերի քրոջ հետ էի խոսում, շատ կարեւոր է շարժառիթը։ Այսօր թե տղա թե աղջիկ, այս մյուս տեսանկյունն էլ կա, պարապում են սիրում մարմին ունենա, որ աղջիկը հավանի իրան, չի պարապում իր համար, այլ կողքինի համար։ Գնամ այդպես սպորտային սրան, մի հատ տեսնեմ ով ա նայում էսին նոր տրիկոն, չգիտեմ ոթասս, ինձ ուշադրություն դարձը։ Սրանք սխալ շարժարիտներով բաներ են, որ կարան հանգչեն։ Բայց նաև չեմ ասում շատ է այդ տոկոսային հարաբերությունը, բայց քիչ է, որ երբեմն այո, դժվար է այդ սկզբի պահը սկսելը, շատ դժվար է։ Երբ որ դու քո մեջ քեզ հաղթում ես, երբ որ դու առաջ անգամ շորդ կհակնես, կհելնես, կգնաս, թվում ա լավ է։ Դժվար առաջի 1 շաբաթնա, 1 ամիսնա։ Սպորտը այնպես բան է արգել լինել, որ ինքը պահանջում է անընդհատ աշխատանք, որովհետև գոյություն ունի մկանային հիշողություն։ Ես որպես պրոֆեսիոնալ, ասենք, թե մարզիկ, թե մարզիչ, մենք ամեն օր որ չմարզվենք, մենք հետ ենք գնում, ինչի՞, որովհետև մեր մկանը պետքա որ ինքը միշտ այդ շարժումը հիշի, որ բաներ կա, ինքը ավտոմատ ռեֆլեքսով է դու անում արդեն։ Դու բերում ես դրան այդ մակարդակին։ Ցանկացածիք մասնագիտությունը, մի տարի մի աշխատեք, ուզենականեք հետ եք վարժվել։ Ամեն ինչն է այդպես։ Այսինքն սպորտով վարժանքները, ցանկացած գործի մեջ, ինչը դու հմուտ ես անում, որովհետև ամեն օր ես անում։ Հենց փորձես մի շաբաթ չանես, հետ ես վարժվելու։ Լեզու կլինի, ինչ կլինի, հələ անգլերեն մի խոսա մի շաբաթ, հետ կվարժվես։ Ամեն բանի մեջ է սա։ Այո, ես մտածում եմ, որ եթե գնացել է թեկուզ այդ բանով ասկսում, լավ կլինի, որ շարնակի, բայց դա իրա վնասակար կողմ ունի եւ մյուս կողմներ կա, հա, որովհետեւ զորովիշ չուզենալով երկար չի կարա։ Մի ամսից հետո կարողա թողնի կամ մի քանի օր հետո չդիման այդ նավրուսկային։ Շատեր իրանց մեջից հանձնվում են։ Պարտությունը հենց տեղ է, ամեն մարդ իրա մեջից է հանձնվում։ Իսկ ուրեմն, հա, առավոտը գալիա դնցնել վազել։ Ուրեմն միշտ խորհուրդ եմ տալիս ես, չի կարելի քնից արթնանալ, շորերը հագնել ու վազել։ Մարմինդ պետքա, գոնե մի ժամ արթնանա։ Ասենք 6-ին արթնացար, շարժվեցիր, փոխվեցիր, չգիտեմ, լվացվեցիր եւ այլն, 7-ին կարող ես գնալ, մի ժամ հետո, ժամ ու կես հետո դու կարող ես գնալ դանդաղ քայլից, նախավարժանքից սկսես, արդեն այդ նախուսան հասնել իր գագաթնակետին, եթե դու ամեն օր արեստավարժ մարզվես։ Բայց սովորական մարդու համար լավ է, որ գոնե որոշ ժամանակ անցնի, նոր չի կարելի քնից արթնանալ, հագնվել ու ելնել վազել։ Իսկ սա իր վնասակար կողմը կա։ Օրինակ ցանկալի է, որ առանց կերած, հա, սոված փորին են վազում, երբ որ չէ, ջուրը այդպես շատ քիչ կարասխում ես, հետո վազես, գաս, լվացվես նոր, որովհետև այդ մինչև 40 րոպեն այդ ծակոտիները բանը բաց է լինում, այդ կերած սնունդը արյան միջոցով տալիս ամբողջ մկանների, հա, պարապելուց հետո շատ լավ է մինչև 40 րոպեն, որ դու կարողանաս այդ նախաճաշը ունես ուտես։ Այսինքն պարապեցի երկար, հա, հա, կարաս լվացվես մայվան եւ նախաճաշը շատ օգտակար է լինում։ Հաջորդ բանը, ուրեմն, որ ես ուզում եմ խոսենք, ընտանիքի անվտանգության հետ կապված, սա ուրեմն անվտանգության հարցն է, հենց բուն անվտանգության առումով եւ առաջի օգնությունը։ Որոշ հմտություններ կա որպես ծնողներ, որպես կամ ապագա ծնողներ, լավ է որ մենք դիրապետենք որոշ առաջի օգնության հմտությունների։ Նորից եմ կրկնում, դրսերում այս հարցը շատ լուծված է, մարդիկ դպրոցներում բանում անցնում են այդ պրակտիկա, անգամ մեր վարորդական իրավունք, երբ որ մարդը պետքա ձեռք բերի, այդ թեստի մեջ երկու հարց առաջի օգնությունից է։ Ինչու է այսպես արած, որ եթե ավտովթար լինի, մի վարորդը ասենք ողջ ամնացել, գոնե մինիմալ օգնություն ցույց տային մեկին, մինչև մասնագիտացված շտապ օգնության ժամանումը։ Այլ օրինակ, մեր ընտանիքներում
շատ-շատ բացառված վիճակը, անվտանգության հարցը շատ քչերն են ուշադրություն դարձնում։ Հոսանքը տան որտեղ է գլխավոր անջատիչը, ջրի փականները որտեղ է, գազինը որտեղ է։ Եթե դուք ունեք արդեն խելքին մոտ հասուն երեխաներ, լավ կլինի, որ տան մեջ իրանց հետ զրուցեք, այս բաները մարզեք։ Ենթադրենք, ասես բալես, ասենք տան հոսանքները անջատվեց կամ ինչ-որ բան վառվեց, պայթեց եւ այլը, որտեղից պետք է անջատել հոսանքը։ Այդ երեխին գոնե պետք է այդ մինիմում բանը իմանա, եթե հասնում է խելքը այդ բանի։ Ասենք ջուրն է խնդիր եղել, ինչ պետք է անի։ Շատ քիչ մարդիկ կան, որ այսօր իրանց տան մեջ եւ մեքենաներում ունեն առաջի օգնության բարձիկները, հա, որի մեջ առաջի օգնության ամեն պարագան կա, եւ հակահրդեհային այդ համակարգը, ում տան մեջ կա այս երկու բանը։ Ձեր բարձրացում ովքեր ու տան մեջ է մեքենայում, կավա տան մեջ չլինի, մեր ապցեշկա ում տան մեջ կա, ահա, իսկ ում տան մեջ կա հակահրդեհային այն բալոններից, չկա, ինչու չկա, որովհետեւ մենք հայ ենք, մտածում եք ինչ պետք է լինի։ Նույնը մեքենայի մեջ, սա շատ կարևոր է, սիրելիներ, այսօր շատ էժան է տենց բաները առնելը եւ տան մեջ հատուկ տեղ դնելը, որ բոլորն էլ իմանան օգտագործելու ձևերը, վրան կա, նայեք, սրանք շատ կարևոր փաստեր է ընտանիքի մեջ, որ անվտանգության հարցը, եւ մենք երեխաներին պետքա սովորացնենք այս բանը, ստեղ է, սա այստեղ է, որ մենք էլ տանը չլինենք, գոնե այդ տեսանկյունից ես երեխաներին ոնց էի սովորացնում շտապ օգնության զանգ առնելը, ձեռքի վրա, որ իրանք հեշտ էին հիշում համարները։ 1, չէ, ո՞նց ենք զանգարում, 1, հետո ես ինչա, 0 եւ 3, շատ հեշտ հիշում է, օքեյ նշանը, այս 3-ը դառնում, 1, 0, 3, երեխեն հիշում է, այսինքն մենք այս անվտանգության դասերն է երեխաների հետ անենք։ Հաջորդ բանը, այսօր շատ-շատ մենք լուրերով էլ նաեւ լսում ենք այս առևանգելու խնդիրները, չէ, երեխաների, անծանոթ մարդիկ են լինում, մեր երեխաներին պետք է սովորացնենք, անծանոթ մարդ կգա, բալիկ ջան, աղջիկ ջան, իմ անունից կասի, հայրիկը տա կանչում, մայրիկը տա կանչում, ես ինչն է, դու իրավունք չունես գնաս, ինչու համար, եթե ես քեզ չեմ ասել, այսօր մենք չենք գալու, ես ինչ մարդն ա գալու, կարևոր է երեխային այս բաները սովորացնել։ Շատ-շատ գողություններ ընտանիքներում կատարվում է, ոնց երեխաները, ծնողները զբաղված են, այդ երեխից դպրոցից գալիս է, այդ երեխուն հետևող կա, ինքը գալիս մենակով դուռը բացում, այդ մարդը կարա հետևից բրդի այդ երեխուն, մտնի ներս ու ոչ մի բան չիմանա ինչ կարա լինի։ Մենք սովորացնում ենք, որ երբ որ տեսնում եք մեծ մարդ է գալիս, շենքում ոնց է չլինի, հարևանում եք, հենց տեսնում ես, ասում եմ, անծանոթ մարդ է հետևից այդ հատուկ ձևի ա մոտենում, հարևանի դռան զանգը, դուր մտի հարևանի տուն, ոչինչ, այտենց մեկին ունեցեք ձեր շենքերում, կամ մնա դրսում մարդկանց առաջ, մինչև այդ մարդը կգնա եւ այլն։ Ավտոբուսների մեջ, երթուղային տաքսիների մեջ շատ-շատ է այսօր գողությունը։ Ես զարմանում եմ այս տեսակ մարդկանց վրա, կներեք էլի ձեր պայուսակն եմ վերցում։ Մտնում են մեքենաներ, չէ՞, տեսնում են խցկված մարդիկ կանգնած են, զարմանում եմ այն մարդուն, պայուսակը ասում է՝ տվեք պահեմ, կներես հարազատս։ Էսի պահում ու շրջվում է, ասում, սկսում է բռնվել ընկերուհու հետ խոսը։ Այսօր այնքան է շատացե գողությունը, սիրելիներ, նույնը եկեղեցու մեջ։ Պատարակի ժամին արդեն շատ-շատ եկեղեցիներում ես լսում եմ գողություն ալինում, մարդիկ արդեն սրբությունը կորցրել են։ Սա կարևոր է, որ մենք ինչ անենք, մի քիչ զգոն լինենք։ Օրինակ, ընտանիքով մենք տեղ ենք գնում, մյուս ծայրահեղ վիճակը, այս խեղճ մերը, մի ձեռով երեխուն է գրկել, այն մեկով այն մեկին է տանում, հերն է սենց անջոյի նման դնում, այ բալամ, քո ընտանիքն է, լավ ուշադիր չեռնես, տրանսպորտ նստելուց կինդ նստավ, երեխուն նստածը, ես զարմանում եմ այս տեսակ մտածողության։ Մենք այտենց ենք տեսել, ասենք, որ դե ասում էր, չէ, ոնց լսեցինք, չէ, տեր հայրները, չէ, ասում, որպես տան տղամարդ, որպես գլուխ, դու պետք է այդ պաշտպանը լինես, էլի մի բան է, դու վերցնես, գրկես կնոջդ, թե ուշադիր լինես երեխուն հետ։ Մարդը ասես թողում այդ խեղճ կինը ճկռած ամեն բանը պիտի անի, տղամարդը թևերը թափ տալով ֆրֆրում է։ Ուրեմն, որպես ընտանիքում հայրեր, մեր վրա է նախ եւ առաջ առաջի անվտանգությունը, հող տանել ամեն ինչի։ Ուրեմն, եկեղեցիներում ոնց որ ասացի, որ գնում եք առաջ օրհնությունը ստանալու կամ հաղորդությունը վերցնելու կամ վստահելի մարդու մոտ թողեք պայուսակը,
կամ ամոչի ձեր հետ տարեք առաջ։ Շատերը թողնում, գնում են, գալիս են, թվում է նույն մարդիկ են, չէ՞, շատ շատ հնարավորություն ալինում։ Ովքեր խանութի աշխատողներ են, ովքեր օֆիսի աշխատողներ են, մարդկանց հետ գործ ունեն, հաջորդ անվտանգության հարցը, որ դարձել կարևոր է։ Վերջերս մի տեղ գնացի, ուրեմն այդ քույրիկը սուրճ է լցնում, տղաներ եկան, ինքը հեռախոսը թողել է աշխատասեղանի վրա, շրջվել է մեջքով այդ սուրճն է լցնում, այդ տղաներն է սենց աջուձախ նայում են։ Երբ որ գնացին, ասեցի հարգելիս, երբ որ մարդ է գալիս քո մոտ, կներես ասի, որ քեզ ուզում եմ օգտակար լինեմ, դու կողքով կանգնի, սուրճը լցրա, բայց աչքի տակով հետևի քո խանութի մեջ, ի՞նչ է կատարվում։ Եվ ասեցի, դու երկու անգամ հնարավորություն տվեցիր, քո հեռախոսը կարային տանեին ու դու չիմանայիր։ Ասի, ինչի ես դրել ստեղ, դու դիր հատուկ տեղ, պայուսակը դիր հատուկ տեղ, այդ մարդնաս տեսադաշտից հեռու և այլն։ Գայթակությունը շատ վատ բան է, մենք ասում ենք գողջ ենք, մենք գողջ ենք այնքանով, քանի դեռ հլը գայթակղված չենք, մեզ շանս չի տրվել, ինչ իմանա շանս տրվի, ինչ կանենք, բայց ամեն դեպքում զգուշ լինենք և մեր ապրանքներին, և մեր ամեն ինչին, կամ գնում են անծանոթ միջավայր ամուսիններով, չէ, քաղաքից դուրս կամ ինչ-որ պիկնիկ և այլը։ Կարևոր է որպես նորտեղ մի հատ, ոնց ասեմ, մոտավոր մի հատ տեսեք ինչ միջավայրի մեջ եք, դուրսը ինչ կա, այս կողմը ինչ կա, հա, ձեր թույլատրվելի սահմաններում ոնց որ մտքով մի հատ անալիզ արեք, ինչ միջավայրի մեջ եք գտնվում, որովհետև երբեմն երեխեն խաղում է, այդ մարդիկ նստած սեղանի շուրջ զրուցում են, բա, մեկ է երեխեն կորա, մի հատ դուք մոտավոր իմացեք, անվտանգ այդ տարածքը, որ թողում եք ձեր երեխան գնա տեղ խաղա։ Դուք մի հատ շրջեք երեխայի հետ կամ աչքի տակով անցկացրեք, տեսեք այդտեղ անվտանգ է, որ ես գնամ կամ նստեմ խոտերի մեջ, միգուցե ինչ-որ միջատ կա, սողուն կա, մի բան կա կամ ապակի կա կոտրված, մի հատ դու հետ ազոտի երեխետ որտեղ է խաղում։ Ու շատ անգամ փորձը ցույց է տվել, շատ ծնողների երեխաներ վնասվում են ծնողների անփութության պատճառով։ Նույն ընտանիքում դեղորայքը, չէ, հատուկ տեղ պետք է լինի երեխայի աչքի ցեղում։ Չի կարելի երեխային ասել հիվանդ ժամանակ, սա կանֆետ է, բալիկ ջան, խմի, լավ կլինի։ Այդ երեխեն գիտի էտի կանֆետ է, տանը չեք լինում, նույն ձևի տեսնում է այդ գունավոր կանֆետն է, սկսում է բռերով ուտել։ Քանի այսպիսի դեպքեր ա դա։ Դեղը պետք է մնա դեղ, փակված, հատուկ բարձր տեղում, որ երեխաների ձեռքը չհասնի այդ պարագաների։ Ուրեմն նույնը տան լվալու պարագաներն ա։ Մենք շատ զգուշ պետք ա լինենք շարժում երեխաներ ունեցողներին, դու գիտես երեխեդ ակտիվ ա, ինքը ամեն ինչը քաշում ա, տանում ա, հոսանքի լարերը ոնց են անցկացնում, արդյոք ծածկված են թե չէ, գազից, գազի մոտ մուտք ունի իմ երեխեն թե չէ, արդյոք ճիշտ վիճակում ա եւ այլն։ Սրանք մանուկային հարցեր ա սիրելիներ, որ ընտանիքի անվտանգության մեջ շատ կարևոր է։ Հարազատ, լավ չես ո՞ւմ քեզ, լավ ես, հա, չէ, չէ, քուրիկի հետ լավ ես, ապրես։ Ուրեմն սիրելիներ, սենց մանուկային բաներ կա եւ մեր դերն ա, որ մենք սովորենք իրավիճակը ճիշտ գնահատել, ցանկացած տեղ գնալու մեջ, հա, կարևոր է այս բաները, ուրեմն, որպեսզի մեր ընտանիքի անվտանգությունը մենք կարողանանք ապահովել։ Առաջի օգնության հետ կապված մի քանի մասնավոր դեպքեր եմ ուզում ձեր համար օգտակար լինի։ Նախ եւ առաջ հարվածները, առաջի դեպքը քննարկենք, ուրեմն հարվածներ։ Ամենապարզ բանը, երեխու ձեռքը մնացել է դռան տակ, ընկել է, ծունկը, գլուխն է հարված է եւ այլն, ձեր համար առաջի գործը շատ արագ վազել սառնանից կամ եթե փողոցում եք խանութի սառնանից, ինչ որ մի բան շատ արագ սառեցում։ Համար առաջի օգնությունը ամեն հարվածի ժամանակ դա սառեցումն է։ Սովորացնում եք այդ բանը ձեզ, վարժացրեք, որ մարդ կա, ծնող կա, իր երեխու արունը տենում է, ուշքից գնում է, այդ հիմա այդ խերջեր է տել, արունը ասում է, դու էլ ուշքից գնաս, ոնց գնի, որպես ծնողներ մի քիչ այդ արտակարգ իրավիճակների մեջ ձեզ վարժացրեք, պետքա դուք սթափ լինեք, չի կարելի գլուխը կորցնել։ Ուրեմն սա էլ է վարժանքի հարց, որ երբ մարդ կա ասում, վայ ես այդպես բան չտենամ, վայ ես այս բան, բա լավ, Աստված չանի, վաղը քո ընտանիքի մեջ ա տես լինելով, պետք ա հասնի առաջինը քո երեխուն, եթե ոչ դու։ Ուրեմն մենք կյանք ենք ապրում և ոչ մեկս այս կյանքի մեջ ապահովագրված չենք և կարևոր ա ուրիշների սխալի վրա, ուրիշների հետ հարաբերվելուց այդ իրավիճակների մեջով անցնելու ենք։ Ինչու համար ա դա լինում մեր հետ, որ դուք վաղը մյուս օրը միգուցե ուրիշին էլ օգտակար լինեք։ Ես ինձ սկսեցի այս առաջի օգնության հմտությունները տիրապետել,
Ոնց որ հատուկ դասը վերջացավ, այդ փուլը ես անցա, ու իմ կյանքի մեջ անընդհատ պատահարներ, ավտովթար, չգիտեմ ծանր դեպքեր ու մինչև շտապօգնության գալը ես այդ մարդու կողքը։ Հիմա որ այդ բաները չիմանայի, ես չէի կարող միջամտել։ Ուրեմն կա այսօր հայկական կարմիր խաչը, հատուկ դասընթացներ ունի, սիրելիներ, կարող եք հետաքրքրվել, գնալ մի շաբաթյա կուրսը անցեք, սովորեք այդ հմտությունները որպես ապագա հայրեր եւ մայրեր կարեւոր ընտանիքի մեջ իմանալ։ Ուրեմն հարվածների ժամանակ առաջօգնությունը ի՞նչն է, սառը։ Կախված հարվածի ուժգնությունից ժամանակը մի քիչ երկար է, 10 րոպե, 15 րոպե, դրեք թող սառի։ Ժողովուրդը այն ժամանակ ի՞նչ արե։ Մածուն են դնում գտալ, լսել եք սենց բան, մածունը։ Այն ժամանակ մածունը եղել է մառաններում, սառը թե, սառը բան են դրել, ոչ թե զորությունը գթալի մեջ է, գթալը դրի աման, ուռուցքի իջ է, 10 կոպեկի մեջ է, չէ, մութ տեղ ա եղել, կոպեկը սառն ա եղել, դրել են դտես ճակատին, ասենք, ոչ թե 5 կոպեկի մեջ է զորություն, այլ սառնություն ա պետք եղել, մարդիկ աշխատել են սառը բաներ դնել, հա, այս ա եղել ամբողջ խնդիրը։ Հաջորդ բանը ուշագնացությունն ա։ Ես աշխատել եմ այնպես դեպքեր ընտրեմ, որ ընտանիքի մեջ շատ հանդիպում է պրակտիկա, այդ քնից հելա մեկ է ուշքից գնացի, գլուխս վրած ընկավ, չէ՞։ Սա այս շշին է նման։ Երբ որ մարդը ուշագնացալու, չէ՞, ընկնում է ինքը։ Տեսեք, ես գլուխն ա պատկերացրեք։ Ինչ պետք է անեմ, որ ուղևին արունը մատակարարի, չէ, ավելի շատ։ Ոտքերն են բարձրացնում, շատ հեշտ բրյոմ է։ Երբեմն մարդիկ ինչ են անում, ուշագնացի հանում կանգնացնում են նորից անգնում, հանում կանգնացնում են նորից անգնում։ Ընդհակառակը մարդը որ անգնում է, չպիտի բարձրացնես։ Իրան պետք է պարկասնել մեջքի վրա, շատ հեշտ։ Հա, պատկերացնենք։ Պարկասնում ենք մեջքի վրա եւ ոտքերը մի հատ ինչ որ մի 20-ից 30 սանտիմ բարձրության վրա։ Շատ անգամ շատ հարմար տարբերակ այսի, որ մարդու գլուխը էստեղ է, ոտերը դնեք ձեր ոտին, եթե մենակ եք, իր այդ խոսեք, զրուցեք եւ տենց օգնեք։ Մի քիչ հետո վերջույթներ արունը քիչ է մատակարարում, հիմնականում սիրտը արունը մատակարարում է, հա, ուղեղին եւ արագ, ամենաշատը 2-3 րոպեվա մեջ իր շուրթերից էլ եք իմանում, երբ որ ուշագնաց առնում, սառը քրտնարտադրություն առնում վրեն, ես մանր քրտինքը հայտնվում վրեն, շուրթերը սփրտնում, ահա, ուշագնացությունը երբեմն լինում է սովածությունից։ Մի օր մետրո եմ նստել, եւ միշտ էտի արդեն ոնց որի մասնագիտությունից գա, միշտ մարդկանց մեջ մտնելուց շատ ուրախadir եմ նայում, մարդկանց դեմքերին, վարքին, քուրիկը որ ասում եմ լավ ճես, ինձ թված բաներ դրա համար հարցրեց էլի, ինձ թված լավ ճես դրա համար այդ խոսացի։ Ուրեմն մետրո նստեցի ու իմ դիմաց մի հատ աղջիկ ա նստել, ուսանող աղջիկ։ Մեկը տեսնեմ բռնված այդ ձողից, սենց արեց։ Սենց արեց ու երրորդ անգամ սենց վերանի վրա անգավ։ Ու մի անգամից իրան պահեցի, զգացի որ էսի գիտակցությունը փորձնում է։ Շատ արագ պարկացրեցին այնտեղ, օգնեցին, հանեցին ոստիկանների սենյակ, տակ թեի բան խմացրեցինք ու ճանապարհում եմ իրան, որ գնա իր դասի։ Բանից պարզվեց մասիս քաղաքից մի հատ աղջիկ։ Եվ 4 տարի է այս աղջիկը ամեն առավոտ հաշ չի կերը։ Սոված էլ է ընկել է ճամփա, ինքը ապրել է իր երիտասարդության հաշվին, մտածել է ջահել է ճուտը մեկը լինի։ Սովորել է ամեն օր դասից հետո եկել է այնքան հոգնած է, չի կարացել հաց ուտի, ստից մտից կերը, ինքը քնել է։ Առավոտ ճուտ նորից ելել է Նավրուսկա, Նավրուսկա եւ իրա մարմինը ինչ էր եղել, լրիվ տկարացել էր։ Դրա համար ես միշտ խորհուրդ եմ տալիս, ինչքան էլ որ դժվար է լինում, լավ է որ մի կտոր բան գոնե լցրեք ձեր ստամոքսի մեջ, մի կտոր բան։ Եթե տունն էլ չեք հասրեք, գոնե մեքենայի մեջ ճանապարհին մի բան վերցրեք, կերեք այդ բանին մի բան, որ ձեր ստամոքսը դատարկ չլինի, համեցեք։ Այդ որ ասեցիք, անկախ ես քանիս ինգզարտեմ եւ ու կգնամ, ինչ պարտադիր պիտի ուտեմ, պարտադիր, բայց շատ ժամանակ որ ընդհանրապես ախորժակ չեմ ունենում, ինչքանով այդ ինձ օգնում։ Պարտադիր ուտում եմ, բայց առանց ախորժակի։ Նայ, էսի ինչից է գալիս քո մեջ։ Երբ որ դու նորմալ, ու ասեմ քեզ, դու շատ ուշեղ քնում ես, ճիշտ է։ Շատ, հա։ Ապրես։ Երբ որ ես չունեմ իմ կյանքի մեջ ռեժիմ, այսինքն ես կարամ շուտ արթնանամ, գիշերվա 1000-ին քնեմ, մեր մեջ հորմոններ կա, որ այդի գիտնականներն են ապացում, 11-ից մինչև գիշերվա 1-ը ընկած ժամանակահատվածն է այդի վերականգնվում։
երբ որ մենք ասենք անընդհատ 10 տարի, չգիտեմ, միշտ այդ ռեժիմով ես ապրում, երկար որ չքնես այդ ժամերին, այս այդ հորմոնները չեն արտադրվում ու լուրջ խնդիրներ է այդ օրինակ։ Դրա համար ձեզ սովորացրեք այդ բանին, որ այո, եւ քնիչ ժամը վերահսկի եւ արթնանալու ժամը։ Առաջ մարդիկ ինչի են առողջը հարգելիս։ Մեր տատիների, պապիների հենց շատ են քիշելու։ Իրանք արևի հետ քնել են, արևի հետ շուտ արթնացել են։ Եկեղեցում որ ժամ են ասել, այդ գիտեք ինչից է եկել։ Որովհետեւ դա ոչ թե ինչ որ բան ա եղել, մեր մեծերը չեն ասել եկեղեց, ասել են ժամը, ժամը, միշտ այդ առավոտ շուտ, երբ որ ժամերգություն ա եղել, զանգը տենց հնչեցրեն, դա իրան զանգն ա եղել, ասենք, տենց են լսել իրան։ Հիմա դա շատ կարևոր է, ձեր ռեժիմը մի քիչ բալանսի բերեք, դժվելու է, անհնար է դու ճիշտ քնես, արթնանալ, սովածություն չզգաս, դու ուտելու ես։ Հետո առավոտյան լիցքային վարժություններ փորձի անես մի քանի րոպե, ախորժակը վերականգնվելու է, կարաս ուտես, փորձ դիր։ Մի շաբաթ փորձ դի ճիշտ ժամանակին քնելու հելնելու, ինձ թվում է կդժվի։ Դայ մասում ուտում եմ, պարտադիր ուտում եմ, ես առանց ուտելու տանից դուրս չեմ գալի երբեք։ Բայց նա չի ուտում, ես ուտում եմ, էլի։ Հասկացա, որ տանից դուրս գամ, սոված փորոտն ու սոված ստամոքսով դուրս չգամ։ Հա, լավ է, այտենց, բայց այտենց անընդհատ զորով ուտելն էլ էլի մի քիչ ճիշտ չի։ Բաներ կա, իսկ եթե անգամ քո սիրած բանն է, էլի զորով ես ուտում։ Հա, ինձ սիրած բանն եմ ուտում, ինձ ոչինչ չի ստիպում չսիրած բաներ ուտել, ես չի ախորժակդ կվերականգնի, երբ որ դու ունենաս ճիշտ ֆիզիկական ակտիվություն եւ ճիշտ քնի վերկացի ռեժիմ։ Հավատացեք, դժվելու է բալանսի արգավի, եթե այդ պահը։ Ուրեմն հաջորդ բանը քթի արյունահոսությունն է։ Քթից արյունահոսություն։ Երբեմն լինում է պատահաբար ընկնում այրեխեն կամ առանց ընկնելու ճնշման խնդիր է լինում, արյունա գալիս կամ մազանոթներն է փոքր մեկը տենում ես ոսկե աման գալի ու քթից արյուն է գալ եւ այլն, հա։ Սենց դեպքեր էլ է լինում ընտանիքի մեջ, որ կարևոր է ճիշտ օգնություն ցույց տալ։ Պապազաստեղից կանում ես։ Հա, կարա էդ էլ լինի, այո։ Ինչի՞ց է։ Սովորաբար ամենա մարտած մեջ կա sense մի բան։ Հլը ցիտիկին նայի, քիթը վերևը պահում, sense բաներ չի գալի։ Երբ որ վերևան այն մարտը սեղմա եւ այլն, կարա արյունը ինքը չհասնի ճիշտ շնչի, թռնի շնչուղիներ ինքը իրան խեղդի։ Շատ-շատ այտենց մարտիկ շատ ա եղել, այս ձևով են արել։ Արյունահոսության ժամանակ համար առաջի օգնությունը ինչ են կանում։ Նախ հանգստացնում են։ Որտեղ ու քթից առնա գալ, երբ որ ինքը ակտիվա շարժվի, վախենա լարվի, ավելի է սկսում շթի նման հոսը։ Նախ հանգստացնելա պետք, երեխա կլինի, մեծ կլինի։ Հանգստացնելուց հետո նստացնում եք հարմար տեղ, կներեք, ես աթոռը վերցնեմ։ Նստացնում եք իրան հարմար, երջան կարիակած։ Նստացնում եք իրան հարմար, խնդրում եք ինքես քթիես փակ մասը սխմի։ Վերանը բացի, վերանով շնչի, գլուխը կախում առաջ հանգի, շնչում է վերանով։ Եվ սառը թրջոց արակ պարանոցին եւ քթի վերևի այս հատվածին։ Սառը թրջոցներ եք գնում ու 5 րոպեն մեկ փոխում եք։ Ամենաշատը նայած ինչ բան է, 10-15 րոպեում պետքա արյունահոսությունը դադարի։ Ինչի են ասում շատ անգամ տամպոն պեչի դնել եւ այլն, որովհետեւ այդ տամպոնը հանելուց էլ է չորացած արյունը մազանոթները էլի օգտվում է, սկսում է արյունահոսել, չի կարելի գնալ ջրի տակ, սենց բաներ անել, հա, մաքրել, սենց անընդհատ քնչել, որ դատարկվի վալ, սենց բաներ խորուրդ չեն տալիս, հա։ Ամենալավ անվնաս ձևը սա է առաջի օգնության, որ քթից արյուն եկա, իրան նստածած վիճակում գլուխը առաջ ու վերանով աշնչում շատ հանգիստ, որից հետո սահուն շատ թույլ բաց ենք թողնում, մարդը կարա գնա արդեն սիրուն լվացվի, ինքը լավ կսկսի։ Եթե արդեն շնորհակալ Գևջո, եթե երկար ժամանակ առնահոսությունը չի դադարում, ուրեմն այդ մարդու մոտ ինչ որ հիվանդագին վիճակ կա, շատ շտապ պետքա զանգարել շտապ օգնություն։ Ամեն ծնով գիտի իր երեխու թերությունները, լավ, վատ երեխեն, ինչ խնդիր կունենա, ինչ չէ, բայց պատահարների ժամանակ, եթե վնասվել է անգելա, դու պետքա արդեն գլխի ընկնեք, որ խնդիր կա, եթե կոտրված կա լինում, դա էլ է երևում, բնականը առանց պետքա շտապ օգնություն զանգարել, հա։ Սա ուղղակի այն դեպքում, երբ որ ուղղակի թեթև արյուն կգա եւ այլն, իմացեք ոնց են առաջի օգնություն ցույց տալիս։ Մյուս բանը, որ շատ անգամ հանդիպել եմ ընտանիքների մեջ, անունը դնենք հևոց։ Հևոց։ Հևոցը գիտեք, չէ՞ որն է։ Ինչև երրորդ հարգեսելն ու մանավան ծանր գալիս ես եւ այլն։
Հեվոցը շատ արագ բալանսի վերելու համար, որ շնչառությունը կարգավորվի։ Ուղղակի այդ մարդում խորհուրդ եք տալի ափերի մեջ շնչի։ Ափերը դնում ասես ու իրա հետ, հա, գնալով շնչեց, մի կես վայրկյան պահում ա շունչը ու արտաշնչումը։ Քիչ-քիչ ռիթմը վերում հասնում եք նորմալի, հա, որովհետև թթվածնի շատ մաս ինքը նորից դուրս է անում, չի հասնում թոքերը վերցնի։ Ափերի մեջ շնչելը շատ օգուտ է, ինքը շատ շուտ իր բալանսը վերականգնում է։ Եվ վերջի բանը, որ նաև մեր երեխեքի հետ շատ է լինում, կարելի է ինձ մի բաժակ, եթե կարելի է, մի բաժակ։ Ստեղից պատճառը վարձնում են, մարդկա երեխուն վարձնում է, ինչ որ հարցը ա տալի, որ այդ զկտտոցը անցնի։ Ժողովրդի մեջ էլ բան կամ շատ հարցերի դեր ունի, կամ ասում են, հլը հիշի տղա ջան, ինչ ես գողացել բան այդ խեղճը, ոչ կամպետա տալու ինչ բան, հա։ Շատ օգնող ձև է, սովորական ջրով ու բաժակով շատ շուտ զկտտոցը անցնում է։ Ոնց է խորուր տալիս այդ մարդուն, էլի։ Բաժակով ջուրը մենք խմում ենք դիմացից, չէ՞։ Այդ մարդուն ասում ես մի քիչ կռանում ու այս կողմից է խմում ջուրը, հա, այս կողմից մի քիչ կռացնում ես ու այս կողմից է խմում, զկրտոցը շատ շուտ անցնում է։ Թափի դից, հա, թափի դից, ի՞նչ թափի, չի թափի, փորձի դես, չես զկրտում, բայց փորձի, նոր մաքուր ջուր եմ գցրել, արի, արի առաջ, արի առաջ, արի մի քիչ կռացի, հա, այդ կռունգից ես փորձում խմես, չէ, չէ, դու ես կռանում, բաժակը թեքում ես այդ շուրթիդ վրա, ապրես, թեքվի էլ, էլի թեքվի այնքան, որ գա, մի քիչ փորձի հենց այս կողմից, կռացի առաջ, այս վերանից խմում, հենց արա, որ այդ վերանից խմես, չէ, խմես, կռացի, այդպես այնքան ես կռանում, որ ջուրը գա, այդպես կամած շատ մի բացի վերա, շուրթերով կամած խմում ես, այդպես ապրես 3-4 կում ես, ջուրը ուղղակի քիչ է, քիչ շատ դսնես, քիչ կգա, 3-4 կում, հա, հա, որը տենց անում ես լավ կու, ինքը անհետացնում է ձեզ, խեղտերը դուք եք, չէ, չէ, չես խեղտում, դրանալ ասացի, քես կում ես անում, բաժակը սաղճես ու դացես, ինչը լիցը, միտը քիչ է շատ, սիրելին է, սա այդ էստրես, հաջորդ բանը, որ նրանց զգացողը չի գրեցի, ինչ են ասում հայերը, ուրեմն եկեք 5 րոպե այդ միջում անենք ու շարունակենք, հա, որ դուք եք չհոգնեք, լավ, կոշիկների շորի հետ կապված մերկուրիկը հետ բան ասեց, կոշիկների բարձրություն կա, որ ձեր հասակի համապատասխան լավ է, որ դա ընտրեք, սովորաբար շատ բարձր հագնում են շատ ցածրասակ աղջիկները, որ կաշխանվում են իրանց բոյից, շատ բարձրներն են, խերճերը ասում են կաբլուկ չհագնենք, արդեն լավ բոյ ունեմ, քեշա չի, պետք չի սենց ընկճվել այս բաներից, դուք պետքա ընտրեք, նորից եմ ասում, ձեր հարմար կոշիկը, հա, բայց ամենակարևորը ինչ կոշիկ եք ընտրում եք, մեջը պետքա լինի սուպինատեր, մեկ, հիմա տեսեք ոթասով իմ քայլվածքը, երբ որ ես քայլում եմ, ցանկացած նորմալ կոշիկ, մարդու թաթը ծալվում է, աստված մեզ ընենց է ստեղծել հոդերը, որ երբ որ մարդը քայլում է, ինքը սահուն քայլ է կատարում, մկանների այդ խումբը սահուն աշխատում է, հիմա այսօր նորաձևություն է, առաջի դասախոսության ժամանակ էլ ասացին, մոդան լավ բան է, բայց իր մեջ մեղքի էլեմենտներ կա, օրինակ նորաձևությունը շատ լավ բան է, բայց իր մեջ էլեմենտներ կա, որ դա գեշա, տգեղա և սխալա, քեզ վնասը, քո առողջությանը, հիմա եթե շրջազգեստ ես հարկնում, նայեք, երբ որ երկար ժամանակ շալվարով է, չէ, մանգալի ասենք աղջիկը, մանավանդ շտապեր, ինքը անընդհատ ոտերը լայն է դնում, անընդհատ, բայց հետո մեկ է շրջազգեստ հարկնում, ուզում է լայն դնի, սովորության համաձայն պահում է, չէ, օգտակար է, մեր բարեկամը միշտ ասում է, շատ լավ է, որ տվել և ազատ ահակնում բան, բայց դասական հակնելը կարևոր է, քեզնից անկախ ձգվում ես, հետո դու կարծում բան հակի, փորձվես սենց անկապ շարժում անես, չի լինի, մի քիչ քեզ սենց ձգած ես բան, քեզ մի քիչ բան, չէ, հելի հիշեք, հա, հախուստը այդպես շատ, այո, բաներ կա, որ մենք այս պատշաճության զգացում գործում ունի, հա, ես չեմ կարա գնամ նախագահի մոտ սենց, չէ, պատճառության զգացում կա, որ լավը, որ վայելու չհակնենք, եւ այլն, եթե քաղաքից դուրս եմ իմանամ ինչ շորա, ասենք ինչ միջավայրի մեջ եմ գնում, ընտանիքով եմ գնում, գիտեմ ամուսնուս հետ եմ, այն շորեր կա, ես ասենք իմ ամուսնու առաջ եմ հակնում, ենթադրենք կամ
բանի առաջ ես չեմ կարա այդ նույն շորով գնամ, չգիտեմ, ուրիշների առաջ եւ այլն, ասենք պատճառության զգացում կա եւ ամեն մարդ զույգերը մանավանդ պետքա շատ ուրախալի լինեն այս հարցերի մեջ, որովհետեւ շատ անգամ զույգերի մեջ կռիվները գալիս է հենց այս հագուստի սխալ ընտրելուց, սխալ հագնելուց եւ այլն, ասած խնդիրներ ա լինում։ Հիմա կոշիկներ կան, տեսնում ենք ինչ տակի պլատֆորմ ամբողջությամբ չծալվում։ Այսինքն այս մարդը քայլում է հոդերով, ռոբոտը։ Թաթը չի աշխատում։ Կամ թաթը սենց դնելուց ամբողջ թաթն է դառնում թաթ, ամբողջ ոտնա թաթը սենց աշխատում։ Թաթերը չի ծալվում։ Այսինքն դուք պետք է ընտրեք ձեզ հարմար կոշիկ, որը նորից եմ ասում, քեզ քայլի մեջ ման քո քայլվածքը չի փոխի։ Այնքան սխալ կոշիկներ կա այսօր, որ ձեր քայլվածքը լրիվ փոխում է։ Դու դառնում ես լրիվ ռոբոտային քայլվածքի տեր մարդ, եւ այդ ռոբոտային քայլվածքը քո հոդերը սկսում է փչացնել, որովհետեւ ես պետքա սենց կանգնեմ, սենց եմ ստեղծված։ Հենց մի փոքր կրունկներս բարձրացնում եմ, ես բերանի վրա անգնում եմ։ Ինչ եմ անում, ստիպված մեջքս ծռելու եմ, ողնաշարի խնդիր եմ ունենում, որ ինձ պահեմ բալանսի մեջ։ Այդ դրա համար շատ սխալ կոշիկներ ողնաշարին էլ է վնասը շատ մարդկանց, համեցեք։ Լևոն ջան, ճիշտ դիտեմ, որ ոտան թաթերի վրա կան զգայարաններ, որ շատ կապված են նյարդային համակարգի հետ, նաև որ ակտիվությունը պահում է։ Միանշանակ լավ է, որ ամառները, օրինակ, հələ հիշեք ձեր երեխա ժամանակ, ոտաբոբի խոտերի մեջ քայլել, ավազի մեջ շատ առողջարար կան այսի։ Մենք երբեմն այս բաները անենք, ամառը որ գալիս է, չամաչենք, վայ ոտերս ջուր դնեն, վայ մի բան։ Բա գնացել եք բնության գիրք, մի հատ այտենց է քայլեք, մի հատ այտենց էլ արեք։ Շատ-շատ օգտակար է այս իհարկե։ Էդի էդի փաստված բան է, որտեղ ոտքերի տակ հատուկ նյարդեր կա, անգամ այդ կետերով կազմեն շատ բաների հարցեր լուծեն։ Մյուս հարցը, որ ուղեցին ինձ հետևյալներ, որ արդյոք յոգայով զբաղվելը ճիշտ է կամ չգիտեմ ինչ բան։ Ուրեմն չգիտեմ էլի, յոգայի մեջ ինքը որպես այդ տեսակ մարզում եւ այլն, ես ում տեսել եմ, որ յոգայով այդպես սկսես զբաղվել, խորանալ յոգայի մեջ, ուղղակի ինքը անվտանգ բան չի։ Այնտեղ վարժություններ կա, ձևեր կա, որ դու անում ես հատուկ դաշտա բացվում, պաշտանում եւ այլն, որ կարան հատուկ ուժերի էլ դու տեղիք տաս, չիմանալով ընդգնես դրա ազդեցությունների գիրքը։ Հետո յոգայի մեջ երբեմն այդ զգացական բաննա, պատկերացրա մոռացի, որ ճարիքը չկա, բարդությունը տանհետացել է, չկա, մարդին շոր էքստազի մեջ է, մեկ է դուրս է գալի, տենում է ռեալ պրոբլեմը դեմն է, այդպես հարցի լուծում չի լինի։ Ինքը ընտանիքում խնդիր ունի, գալի յոգա է պարապում, ինքը իբր դիցկատափվեց, գնում ատուն, էլի ամուսնու հետ նույն խնդիրն է։ Հարցը չլուծվեց, յոգա պարապելով հարց չի լուծում։ Դու քեզ իբր հանգստացնում ես բան, ռեալ պետք է այդ խնդիրը լուծվի։ Այսինքն անտեսելով պրոբլեմը, պրոբլեմը չի անհետանում։ Ճիշտ հասկացեք այս մտածումը։ Եվ մյուս հարցը, որ երկար աշխատելուց նստելուց, ուրեմն այս վերջերս մի փոքրիկ ֆիլմ նկարեցի, Ճապոնիա բան, երեխաների դպրոցական սեղաններ են սարքել։ Այդ սեղանը նա՞ց է, որ հատուկ սենց պլաստմասը զող է գալիս մինչև այդ երեխայի այս մոտ։ Այս երեխան, որ ուզենա սենց կռանա, այդ զողը թույլ չի տալի, ինքը սովորական նայում է, գրում է ուղիղ։ Այսօր մեր դպրոցականներից շատերը, իմ երեխեքից է սկսած եմ ասում, բաներ կա, հա, իրանց դիտողություն եմ անում, մեջքը ուղիղես են, որ դաս են անում, չէ՞, մեկ է տենում է, սենց այդ երեխեն մտավ արդեն տետրի մեջ։ Կամ երկար աշխատելուց, համբյուտրով աշխատելուց, ոտնեցեք դերին։ Երկար աշխատելուց մեկ է տեսնում ենք, սենց քիչ-քիչ կռացել ենք, նայ, կողքից են նայ, մեջքից դիրքին աշխատում եմ, մեկ է գնալով, սենց լղկեցի, փուլացա ու դուք չեք զգում ոնց է ձեր մեջքը թեքվում կամ բանի։ Շատ լավ է, եթե դուք կոլեկտիվ միջավայրում եք աշխատում, երբեմն ձեր ընկերներին ասեք, հենց տեսնես մեջքը սբանա, ասա ինձ դիտողություն արա, ու դուք ավտոմատ 1-2 նստելուց, քայլելուց, ուտելուց սովորացնեք ձեր մեջքը ուղիղ պահել, շատ հարմար, արդեն սովորություն կդառնա մկանները կուղվել։ Հետո մեջքի վարժություններ կա, որ շատ օգտակար է, փորի վրա պարկելուց որոշ այդպես պրակտիկ վարժություններ կա մեջքի համար, որ օգնում է։ Հաջորդ վարժությունը, որ կարաք սովորացնեք, ուղիղ կանգնած նայեք,
մեջքս ուղիղ եմ պահում, ծնկները ծալում եմ այնքան, մեջքս ուղիղ պահած, իջա հասա ծնկներին, պահեցի մի քանի վայրկյան կանգնեցի, կողքից նայեք մեջքիս դիրքին, սենց չեմ անում, այլ անում եմ մեջքս ուղիղ, ծնկներն եմ ուղակի ծալում այնքան, որ ձեռներս իշնի հասնի ծնկները, տեսնու եք մեջքի ուղղությունը, ու նորից դանդաղ կանգնեցի, սենց մեջքին լարվածություն կա, երբ որ ովքեր փոքրիկ երեխաներ ունեն, այսօր այն բալիկին, որ ուզում են գրկենք, ցենց էլ չէ անում, ովքեր փոքր երեխաներ ունեն, որ գրկում եք ձեր երեխեքին, շատ զգուշ, մեկ-մեկ վարժություններ կա, երբ որ երեխուդ գրկում է, ցենց կռանում է առաջ, ինքը անընդհատ ցենց գալիս է, որ քեզ փաթաթվի, մեջքի վրա չընգնի, ցենց օգնում եք իրա փորի, փորի հատվածը, որ բրեսը աշխատի այդ երեխու, հա, հետո շրջում եք մեջքով այդ երեխուն, դեմքով ձեր նման, հիմա երեխուն գրկած այտենց, որ պարկում եք առաջ, ինքը սկսում է ինչ անել, մեջքս էց հետ պահել, որ չընգնի վերանի վրա, հիմա էլ մեջքն է աշխատում, կուճուր-կուճուր երեխու է, բալիկ է, թաթիկներն է կանում, բան, այն ժամանակ երեխեքին լողացնելուց ինչ են անում, սենց երկարավզիկ, թևերն էին, բան անում, չէ, հիմա այնքան խեղճերին, բամբակի մեջ, ուի, բան, ման, այդ երեխը փոքրուց անշարժ, տանենք մերսման, տանենք բան, այդ երեխուն բաներ կա, դու էլ կարաս շարժ ես ակտիվ երեխը, սենց որ ինքը մի քիչ ակտիվություն մտնի մեր երեխեքի մեջ, հա, բաներ կա, դուք կարող ձեր բալիկների հետ այդպես թեթև մարզանքներ անել եւ այլն, տոտիկը հլը երկարացնենք, բան, ի՞նչ էլ են երեխան, ես քա շպագատ նստեց, սիրում իր համար, ուրեմն, հա, ուրեմն ասեց հարցեր էլ կա, որ երկար նստելուց դուք պետքա ձեր վրա աշխատեք, հիշեք, լավագույն բժիշկովա մենք ենք մեր համար, առաջի հերթին, ձեր ներսից ա սկսում, ձեր մտածողությունից ա սկսում, հետո դու գիտես անընդհատ այդ բանն ես անում, դու քեզ փորձի դասիրակես, պահես այդ բանի մեջ, հա, ու կտեսնես, որոշ ժամանակ հետո արդեն դու քեզ վարժեցրել ես դրան, մեջ կտել ես ուղիղ պահում, ոտքեր տել ես նորմալ դնում եւ այլն, այս ամեն ինչը գալիս ա վարժանքներից, ցանկացած վատ եւ լավ սովորություն վարժանքա պահանջում, վատ բանն է, մարդը մի անգամից սխոք չի դառնում, մեկ, երկու վարժեցնում է, մեկ է տեսավ, ընկավ արդեն այդ երևույթի մեջ ու տարավ իրան, էլ չի կարողանում ինքը ղեկավարի, լավ բանն էլ կարիք ունի, որ քիչ-քիչ, քայլ-քայլ մենք վարժեցնենք, գնանք այս հարցերի մեջ, երկու բան էլ կար, որ ուզում էի խոսեի, սիրելիներ, ուրեմն շատ ա լինում նաև հեռախոսների գողությունը, ոնց որ ասեցի, տրանսպորտի մեջ եւ այլն, ուրեմն ձեր իրերը կարևոր փաստաթղթերը, երբ որ պայուսակը ձեր մեջքին է գցած եւ այլն, պայուսակը միշտ պահեք ձեր աչքի դեմը, միշտ, որովհետեւ ձեր կողքով մարդիկ են անցնում, շարժվում են, հատուկ վարորդներ կան, պայմանավորված են, հա, երբեմն որ արքելակումա ժողովրդը գնում գալիս, այդ ընթացքում ինքը հասցնում է շատ բաներ անել, Տեր հայրը այստեղ չէր, այս վերջերս քանի եկեղեցուց գողություն էին արել պայուսակներ, Տեր աջան, եւ ստիպված քահանան հայտարարում է հարգելի ժողովուրդ, ձեր պայուսակներին ուշադիր եղեք, գողություն կա եւ այլն, այսինքն սրանք բաներա, որ մենք պետքա մի քիչ ուշադիր լինենք, այո, եւ վստահենք եւ ուշադիր լինենք, չանջատվենք, փողոց անցնել կլինի, քանի հոգի ականջակալները ականջներին ավտոյի տակ են ընկել, ինչի, մեր երեխաներին ասենք, փողոց ես անցնում, բալիկ ջան, տրանսպորտի մեջ ես, կամ մի բան, հասկացանք երկար ճանապարհ է մեքենայով, մի ականջդ փակի, մեկը բաց թող, շատերը չեն լսել, այդ բարձր երաժշտություն չէ, մարդիկ տեսել են, կանգնում են ձեր կողքի, իրանց հետ երաժշտություն ես լսում, այդքան բարձր միացրած, խլացուցիչ վիճակ ու իրան հեչ չեն լսում իրան ինչ եղավ, ինչ չեղավ, այսինքն այս բաները շատ խնդրում եմ այս հարցերի մեջ ուշադիր եղեք, որովհետև մեծամասամբ այս ձևով է լինում, ուրեմն գողությունները եւ այո, մի հատ մի փոքր քանի որ ես բարորդ եմ, մի հատ այդ դեպքի հետ կապված մի հատ դիտողություն անեմ, հա, հետիոտներին, երբ որ փողոց եք անցնում, հետիոտներ ջան, խնդրում եմ, անկախ նրանից ձեր իրավունքն է, ձեր ասնելու պահն է, երբեք մի վստահեք վարորդների ուշադրությանը, երբեք չվստահեք, այո, դա էլ է կարևոր, որովհետև դուք չգիտեք թե պահին վարորդը միգուցե աչքը թեքել է հեռախոսով ինչ-որ մի բան նայում կամ նավիգատորով կամ չգիտեմ ինչով, եւ ձեզ չի նկատի այդ պահին, իսկ դուք ձեր գլուխը կախած ուղիղ անցնում եք, առանց ուշադրություն դարձնել թե այդ բարորդը ինչ անում մեքենայի մեջ, հետո միշտ սովորացնենք երեխաներին ավտոբուսից, երթուղային մեքենայից իջնելուց միշտ հետևով անցնել,
Շատ փորձանքներ լինում է, մեքենայից իշնում են ավտոբուսի դիմացով, ուզում է փողոց անցնի, այն կողմից մեքենան չի նկատի հարվածելը։ Փողոցը քայլելուց, նայեք, վազելուց, հեծանի վարելուց, ինձանից ձեզ խորհուրդ, նայեք, Էսկոմ գնում են մեքենաները, հա, եւ Էսկոմ, չէ՞ ասեմ, ակադեմիա։ Խնդրեք, սխալ նկարեցի։ Ասենք սենց, որ ձեզ հարմար լինելի, նայեք, սենց, եւ Էսկոմ էլ գալիս է։ Հիմա, երբ որ այս կողմից են գալի մայթով քայլելուց, դուք միշտ քայլեք այս մայթով, հա, ինչի համար, որ ձեր դիմաց հանդիպակաց եկող մեքենային, եթե ինքը շերվել ճանապարից մի բան գնար, եթե ես սենց եմ քայլում դեպի այն կողմ, հետևից կարա մեքենայը շերվի, գա խփի քեզ բանան, նույնը վազքի ժամանակ, երբ որ հերնում եք վազելու մայթ եզրով, միշտ այս կողմից վազեք, որ դեմից եկող ցանկացած մեքենա ձեր համար նկատելի։ Իսկ հեծանիվը։ Հա, նույնը հեծանիվը, աշխատեք, դուք աշխատեք այս կողմով վարել, որ իմանաք, հա։ Հեծանիվի օրը, այսօր հեծանիվով կարողանում են նաև մեքենաների հետ հավասար գնալ, հեծանիվն էլ ունի աջ ձախ թեքվելուց, որ կողմ գնում ես, մեկը բռնած, այս ձեռքդ որ պահում ես կողք, նշանակում է վարորդը հասկանում է, որ դու հեսա աջ ես գնալու, վարելուց այս ձեռքդ ես պահում, նշանակում է դու հեսա ձախ ես գնալու, դրանք պայմանական նշաններ են, որ վարորդներն էլ պետք է իմանան, ասենք հեծանի վարելուց կամբան, իրանք այդ նշանները ցույց են տալիս, հա, վարողը, որ հեսա ինքը թեքվելը։ Մի քիչ վտանգավոր է մեր մոտ, ասենք մտնել ռիսկի տեր պտիրնես, մտնես այս երթևեկության մեջ քշես, ամենաճիշտ է։ Դե հա, մարդիկ կան այտենց բաներ կա անում են, հա, այտենց բաներ կա անում են սիրելիներ, հաջորդ անվտանգության բանը, որ չանրադարձանք, երբ որ երեխաները տանը մենակ են, միշտ մենակ թողնելուց առաջ, սիրելիներ, խնդրում եմ իրանց, դուք պետք է ամեն բան ծանուցեք, ասեք, ինչ է իրանց կարելի, ինչ չէ, ինչ անեն, չանեն։ Ես մի փուլ եղավ, մեր երեխեքին ասել եմ, մենք տանը չենք, ինչ հարևան էլ կգա կասի, մի ռոպե բացեք, բացառիկ դեպքեր իհարկե, եթե մենք տեղյակ ենք, նոր բացեք, մնացած դեպքերում դրան հետևից ասում եք, հայրիկը, մայրիկը իրանք կգան նոր եւ այլն, եթե հարևանը, հա, եթե անծանոթ մարդ է խոսեցնում, թող ոչ մի բան չասեն, տունը ով կա, չկա, իրանց պետք չի ավելորդ ինֆորմացիա հաղորդել։ Մարդիկ կան գալիս են, չգիտեմ, գիտեք, իբր փող հավաքող են, իբր չգիտեմ ինչ, լույսի մարդն է, այս այն է, ոչ մի դեպքում տղա ջան, աղջիկ ջան, չեք բացում դուռը, մեծերից մարդ չկա, չեք բացում։ Այս բաները միշտ խնդրում եմ տանը ասեք, եւ ոնց որ շեշտեցի, հոսանքի գլխավոր անջատի չի իմանա, եթե երեխեն հասուն է եւ այլն, իմանա որտեղից են ջուրը փակում, եթե վթարա, որտեղից են հոսանքը անջատում, ոնց են գազը փակում եւ այլն։ Տանից դուրս գալուց է, սիրելի ծնողներ, միշտ անվտանգությունը ապահովեք, նոր դուրս եկեք, ավելորդ մի դեղ, ոնց որ ասեցի, ավելորդ մի շոր վնասակարի այնտեղ չթողեք, միշտ հավաքեք բարձր տեղեր կամ հատուկ պարաների մեջ, որ վստահում ես, որ հաստատ մի բան չի լինի, ասենք հոսանքը միացրած մի բան չթողնեք գնալ, որ գիտես այդ երեխեն կարա միամիտ քաշի եւ այլն։ Այս բաները գալիս է ուրեմն մեր ընտանիքի մեջ, երբ որ ապրում ենք այս կենցաղային բաների մեջ, պետք է այս փորձառությունն ունենանք եւ ուշադրություն դարձնենք մեր ընտանիքների մեջ, ինչա ինչ չի, հա։ Իսկ որ տարիքից կարելի է երեխային թողնել մենակ տանը, թե պուս 2 ժամով կամ 1 ժամով։ Օրինակ, որ դպրոցական արդեն երեխա լինում, գնում է դպրոց, առաջի դասարան, ինչ, այդպես փոքր-փոքր արժե 1 ժամով բանով, իրան ոնց որ ասել, դու կարաս ես բանով զբաղվես, մինչև ես կամ, ինչ որ բան հանձնարես, ինքը անի, որ մենակությունից էլ չձանձրանա, հա։ Եվ դու գիտեք ձեր երեխեն ինչի մեջ է ժիր, ինչի մեջ է ակտիվ, ինչի մեջ է պատասխանատու, պարտաճանաչ, ըստ դրա փոքր-փոքր վարժեցրեք։ Օրինակ ես ինչ է անում, ասում է հեսա մի ժամից, բայց մի քիչ շուտ է ասեն գնում, որ հենա տեսնեմ ինչ վիճակ է, ինքը արել է դիտի թե չէ, վայլ ասես տարբեր փորձեր եք կարող դնեք, հա, օրինակ իրացել։ Կներես, ես էլ ասեմ, չմոռանաս հարցը, գնացել եք մեծ տոնա ասենք, միջոցառումա խանութա, քաղաքից դուրս է եւ այլն, երեխա կորումա, բալիկ ջան, հիշի, կորել ես, մոտեցի ինչ որ ոստիկանի, ինչ որ բանի, այն գիտակից տարիքից սկսած, ես իմ սաներին էլ առաջի բանը մենք սովորացնում ենք ծնողներիցդ որևէ մեկի հեռախոսը համարը անգիր իմանալ, հասցնելա դա, բայց անգիր համարը սովորացրել,
Իմ բոյ երեխա, ասում եմ մամայի պապայի համար չեմ հիշում։ Հեռախոսը կորել է, գողացել են։ Դու պարտավոր ես անգիր, ոչ թե գրած է, այսա կզանգեմ պապային։ Դու համարը սովորացրա երեխուն, որ Աստված ջան, հեռախոսն է մոտը չլինի, ինքը խուճապի չմատնվի։ Կմոտենա մի հատ ոստիկանի կամ կորելա։ Եթե գնում ենք, ասենք, հսկա խանութներ, ասում եմ, նայի մուտքը սա է։ Ով որ կորի, ինչ որ բան, եկեք ստեղ ենք հավաքվում։ Հանկարծ գաս տեղել չլինենք, զանգարի ես ինչ համարով, դու գիտես արդեն։ Սենց փոքրիկ-փոքրիկ վարժացնելա պետ մեր երեխեքին, որ խուճապի չկորելուց լացի, կորցնի իրան, խառնվի, ուրիշ տեղ գնա։ Սենց ինստրուկտաժ, հա, հայերեն ոնց է, ինստրուկտաժ բառը։ Ոնց կարող ասեմ։ Ոնց որ ուղեցույց, հա, ոնց որ դու իրան ամեն ինչ բացատրես, ասես, ինչի դեպքում ինչ պետք է անի։ Մոտավոր սենց ցուցում տալ, հա։ Շատ կարևոր է սա անել, հա։ Ու կտեսնենք, որ բավականին շատ հարցեր լուծվում է։ Մեր փոքր աշակերտներից մեկի, ֆրանսիական, այդ երեխեն տանը մենակ էր, այդ տեկվանդոյի դասերի ժամանակ սովորացնում են կենսամտությունների որոշ բաներ, եւ ինքը գիտեր, որ օտար մարդ չպետք է դա։ Տուն եկել բան այն արել, այդ երեխեն չէր խառնվել։ Արագ ոստիկանությունները զանգել, ոստիկանները եկել են, տուն ուզեցել են, փականը կոտրեին, մտնեին, այդ երեխեն սիրուն լսել էր, որ դուրն են ուզում կոտրեն, շտապ զանգել էր բան, ոստիկանություն։ Առաջի դասանի երեխա էր։ Այդպես հետաքրքիր է, էլի, այս բաները լավ է, որ մենք մեր ընտանիքների մեջ խոսենք, սովորացնենք, հա, ասենք, կամ պահիտակ մենակ ես, մայրիկը վատ է, ուշագնացել է, ասենք, մարդ ես, եղել է այդպես դեպքեր, ինչ պետք անես, բալես, գոնե իմանա վազի ես ինձ ձյաձյային առաջինը կանչի, զանգի ես ինչին, սենց պետք է պատրաստել, չեմ ասում, Աստված ջան, այդպես դեպքեր լինի, բայց երբեմն մենք ոնց ենք անում, խաղի տեսքով, խաղ ենք հնարում, ասենք, ահա, բոլորս նստած ենք, ու ասում եմ, մտակտուն մեկ է, ինչ որ գազի հոտ է, ինչ ենք անում, ասում եմ, հայրիկ, պատուհանը բացեմ, գիտի արդեն ինչ պետք է անի, հա, հետո ինչ ենք անում, հետո սենց, ինչ որ սենց խաղերի ձևով կարակ երեխեքի հետ, ընտանիքին, ահա, եւս այն առաջի հանդիպան ժամանակ մեկը ասում է, ինչ խաղ խաղանք ընտանիքով, ահա, լավ խաղ, ձեր համար խաղ օրինակ, առաջի օգնության խաղ ու տեսնենք ոնց է երեխեն աճում։ Հաճում են ու երեխեք իրանից փոքր երեխեք էլ կան արժա։ Հա, դա շատ կարևոր է, անպայման տանից գնալուց անպայման պատուհանները ուրախ լինել, որպես տան մեծ այդ բան։ Եթե անվտանգ չի, ես ասեմ ձեզ իմ կյանքից, տեղ ենք գնացել նոր որտեղ ապրում ենք Երևանում, ուրեմն այդ վերելակի դռները, վերելակը չէր աշխատում, մենք որ գնացինք այդ բնակարանը գնելու։ Ու այդ դռները վերևից կապած է, բայց տակի մասը, որ սենց հենում ես, չէ, ամբողջությամբ գնում է դեպի ներս ու կարա մարդը ընկնի, հետ էլ գնում տակի մասը, վերելակի դուռը, սենց զուգահեռ հետ էլ գնում։ Ես ասեցի երեխեքս փոքր, նոր-նոր սկսում են քայլելու, մտածեցի, որ գանք մի ամի դուռ ուզենան բացեմ երեխուն թողեմ, հանկարծ եթե չգնա, հեն վեր դրան անգնի։ Ստիպված այդ վերելակի դռներն ա, չէ՞, այս վերելակի դուռ։ Այս տակի մասերը փայտերով ձգել է իրա բոյի չափով վերև, որ բան չլինի։ Աշճաներով էին իջնում ներքև։ Այս շենքի պատուհաններն ա, ստեղի երկաթներն են, պոկետ արել են։ Ստիպված երկաթ եմ ճարել։ Բանով խնդրել եմ մեր ընկերներից մեկը գազոտի, բա, այսինքն ես մտովի պատկերացնում եմ, լավ, ես չեմ, երեխես դպրոցից գալիս է, մի ամիտ այդ կողքով չանցնի հանգարց հենվի ընկնի, իմ երեխեն չի, ուրիշ երեխեն է եւ այլն։ Հիմա վերելակը պատրաստել են, դե մեր հարգը սպորտային հարգ է, երրորդ հարգ, ասում եմ, ինձ պետք չի վերելակ, ես երկաթները սվարկած մնացել է, ասում եմ, ինձ պետք չի, չեմ ուզում ես, եթե մեկին պետք է, թող ինքը հանի, փորձարկի այդ բանը, վերելակը, այդպես մնացել է, ասենք, փակա, չորրորդ հարկը մեր, այդպես փակա, վերելակ չի աշխատում, երրորդ հարկին պետք չի, երկրորդ հարկին պետք չի, հինգերորդ հարկից սկսած աշխատում վերելակը։ Ինչի եմ ես ասում, մենք մտովի այս բաները պետք է պատկերացնենք, եթե Բաքուն ինչ-որ վնասակար բան կա, լավ, դիմեք համապատասխան մարմիններին, թող գան այդի, ոնց որ ասած, վերացնա եւ այլն։ Մեր մուտք, որ մտնում էր, հոսանքի լարերը բաց, շենքի անկյունում ու երեխեքը գալիս այդտեղ են խաղում։ Զանգեցի այդ էլեկտրոցանց, ասում եմ, ով է, էլ է տեսուչը, մի հատ եկեք, ստեղ երեխեք են խաղում, այս մուտքի մոտ ծանր, գոնե փագեք, մի բանով արեք։ Այսինքն մենք այս բանի մեջ ուրախալի լինենք, ամեն ինչ չասենք, հավե հարևանին է, ինձ պետքս չի, հայավարի, դրանից դեմը մախրեմ ու վերջ։ Ոչ, չէ որ դու այդ
տարածքը քոնն այլ է, օգտվում են ընդհանուր, լավ, հարևանը չի ֆայլում են, մեկ եթե դու տեսար դրա անհրաժեշտությունը, մի բան փորձի անես, հա, քո երեխու համար է սա, ուրիշ մի երեխու կյանքն է փրկես, մեծ բան է սա, այսինքն ասես մինիմում հարցեր կան վտանգության, որ երբ որ ամուսնանում են կամ չամուսնացած դուք դեռ ձեր տների մեջ եք, այս բաները իմացեք, ունեցեք եւ փորձեք այդ անվտանգության կանոններին հետեւել։ Աստված չանի, երկրաշարժ լինի, չէ՞, հանկարծ վթար լինի։ Երևան քաղաքը հայտնվում է բանի մեջ, կաթվածի մեջ։ Ոչ մի մեքենա, ոչ մի փողոց չի կարա մտնել։ Իրավունք չունեն շենքերը այսքան մոտ, մեջտեղը էլի շենք սարքելու։ Այս նախագծեր տվողները ես չգիտեմ ինչեր են արել։ Ոչ մի անվտանգության բան չի պահվել Երևանում, ոչ մի։ Սրահներ կա, որ այսօր պետք է Աստված ճանի, ստե հրդեհ լինի, պետք է ջրի այդ շիթերը ժայթքեն, ջուրը լցնի եւ այլն։ Ոչ մի այդ մեր մոտ մի քիչ այս հարցը զրո վիճակը։ Անգլիայում այնպես է սարքած առաջի օգնության բանը, որ արհեստական շնչառություն փողոցում մեկի սիրտը կանգնի, անկյուններ կա, տարածքները նենց է հաշվարկած, այդ քաղաքը նենց ասեցին էլի, ես չեմ եղել Անգլիա, բայց իրանց այդ քաղաքում նենց է հաշվարկած, որ Աստված ճանի, քաղաքի որ մասում մարդ վատանա հրդեհ լինի բա, ամենաշատը 7 րոպեում 3 ծառայություններ ընդեղ են, ոստիկանություն, հրշեջ եւ շտապ օգնություն։ Մաքսիմում 7 րոպե քաղաքի որ ծերը ինչ վնաս լինի, այդ ծառայությունները հասնում են։ Մեր մոտ ցենց ուղեղով է սարքած անվտանգությունը, այնց են արել, որ ընտանիքը մարդ անվտանգ լինի, բացառվում է։ Բարձի թողի վիճը ոչ մի անվտանգության կանոն գոյություն չունի, ոչ մի։ Ու էսի մեզ, ոնց ասեմ, էսի մեր կյանքը բարթացնող բան է դարձել։ Բայց նայեք ինչքան կարևոր է, ինչքան հմտություններ կա։ Ինչքան դեպքեր են լսել, որ մաման երեխուն հաց կերակրելուց խեղդվել է երեխան, բայց երկու պարզ բերյոն պետք է իմանար անել այդ երեխու կյանքը փրկեր։ Դրա համար սրանք հմտություններ են, որ կարևոր է իմանալը մինչ ամուսնությունը եւ դրանից հետո էլ հարգելին է, որ ամեն մարդ կարա սովորի, եթե բարդ մաթեմատիկա չի։ Այդ խեղդվելու պահից դուք ինչ պետք է անել։ Տարբեր բաներ կա, երեխուն շրջում ես, հատուկ բայլու ձև կա դունչը, հարվածի ձև կա մեջքի հետ ու արագ վերանը մատով մաքրում ես, չեն իմացել, կամ մենակ ես աթորի վրա ոնց ես հենվում, որ խեղդվելուց, մեծ մարդ է, ասենք եթե մենակ ես տանը հաց ես կերել, օրինակի համար, չէ՞, մի բացը, որ շնչում ես կոկորտ տականն է, չես կամ դուք ես ասես թուլացած այդ պահին այս սոցանին, որ կարևոր է, սակայն քեզ ասես ընկնում ես թուլ այդ մասի վրա, ոնց որ ասես մամլիջի նման, սխփում բերանից ասես այդ մասը պրոպկի նման ասես դրծնում ա բերանի մեջ։ Եթե երկու հոգի են, ձև կա սխմելու բանի եւ այլն, ասեն։ Սա նուրբ բաներ են, որ հմտություններ են կարելի անել ու մարդկանց կյանքեր ա եղել, ես անձամբ կիրառել եմ ու շատ-շատ մարդկանց կյանքեր կարացել ֆրկեմ, եթե աստծո ողորմությամբ օգնությամբ։ Բայց մինչև այդ ես էլ հենց դեպքեր ունեմ, վայ քորը, ես ինչ օրը, ո՞նց սենց առնված չէ մեր հայրը։ Հենց դեպք կա, ապա սենց հարանեց հարա, չէ, ինքը չգիտի ինչը կողքին ասում։ Ապա մի հատ թևը քաշ էնի գորմա, չէ, ապա սենց զուշ էնին է։ Ու այդ դեպքերում ես փորձել եմ, երբ որ մեկը վստահ է գործում, բոլորը ենթարկվում են, ոստիկան է ինչա, մինչև շտապօգնության գալի, ինչ ասես, սաղքես լսում են, եթե մեկը գործից հասկացող արի։ Ես վերջացրեցի հարազատներս, եթե հարցեր կան, համեցեք։ Մի հատ հարց, Լևոն ջան, իսկ ընտանեկան կենդանների հետ կապված ինչ։ Ահա, շատ լավ, բանասիր, ապրես, դու միշտ լավ հարցեր ես բարձրացնում, ուրեմն կենդանին, կենդանու տեղը հատուկ տեղերում է, ես որ երեխա է սիրում է, տունը բերեի, պահեի, շուն պահեի, կատ ու պահեի, չգիտեմ ինչ եւ այլն։ Գիտեք, այսօր այնքան բարդ է մարդը, որ հիվանդանում է, հազիվ է մարդուց գնու խանում, մարդը խոսալով, բացատրելով, այլ ուր մնաց կներեք այդ խեղճ հայվանը, որ հաճացող կամ վնգստացող է, դու իմանաս իրա որ մասնացավում կամ վիրուս անգետ թե չէ, ինչքան է տանեք սրսկեք եւ այլն, ինչքան դեպքեր կա ընտանիքներում, ոնց ասեմ, այդ շունը, երեխեքի ծոցը, ճաշուտելու տեղը, բան, մի քիչ իմ համար անընդունելի բան է, այս մարդ կա, երեխա չունի, նվիրվում է այդ կենդանուն։ Ամերիկա էլ որտեղ դեպքեր եղել, մեկը փողոցով շան այդ քայլերը, լինի ասել, վայ շուն, բան, բռնե դատեր տվ, ասում եմ, հավատարիմ ընկերոջը շուն ես ասում, բա շուն է, ինչ ասում, վերջ ասում է, ինքը անձնագիր ունի, ապա դու իրանը տես, մի անձը վերջ,
Հիմա մար անասունը եկե հավասարվել է մարդու մակարդակի, ոնց կարելի է տենց։ Ես միշտ այդ ընտանիքին ասում եմ, Երանի այդ շանը, որը տենց խնամում ես, մի հատ մանկատնից մի հատ երեխա պահեր, որ հա, հա, Մայքլ Ջեքսոն ինչ կապիկին էր, հա, կտակի ինչ էր արևմտվածքը, ինքն էր չէ ասել, ես 100 տարի ապրելու եմ ինչ, ես էլ ասեցի ապա ինձնից քեզ ևս 100 տարի նվեր, արդյունքում մեռնելու ես, բայց այդքան չապրես, չէ մեռը, պետք չի ֆիքս ուլանալ ես իմ ինչ էր անել։ Իմ համար սա լուրջ անվտանգության հարց է, որտեվ այդ ինչ ծևի դու պետք խնամես, այդ ինչ ծևի պետք վերահսկես, սանիտարական բան լինի, քանի հոգի այդ կենթանու մազից հիվանդացել են ու խնդիրներ ա եղել։ Շատ զուշ պետք լինենք, չի կարելի այդ իմ համար անընդունելի է տան մեջ, ինչ որ այդպես հա, կենթանի պահելը, կենթանի ունես, թող դուրսը կապի, թող հաճա կամ ասենք զբոսնես հատուկ դեր, տան մեջ ծոցը բերում ես, բան մի քիչ այն չէ, դիտները։ Փոքր կենթաններ, ասենք ակվարիումի մեջ, հա, այտենց բաներ, ասենք ինչ որ ես իմինչ չի խնամքը եւ այլն բան, ասենք ինչ որ էսթետիկ այդպես հաճույքի համար կամ բանի համար, հա, կարելի է որոշ ժամանակ, հա, բան պահել, որ ինքը իրա տարածքում են, այլի չկեղտոտի ամենը։ Սա ուրիշ հարց է։ Մենք փոքր ենք, մեր թվերին ցույց են տալիս, ոչ մերս ասում են, ոչ մի կենթանի բան, ասում ենք, մամ, փոխտուր խամյա կառնենք, չտվեց եւ այլն։ Կերակինս բժիշկ էր, բան, բժշկական կռիսներ ունեին սպիտակ։ Խնդրել էի այդ կռիսներն էլ վեր էին փաուլ, իբր խամյակա էլի չենաստեղ։ Վերջ երեխա են, այտենց երեխեն ուզում է իր հավեսը անի, հաճույքը, ծնողներ կան երեխու, ոնց որ չեն ուզում կոնտրաստին են շատ բաներ, բայց բաները կա, ծնողները ճիշտ են, էլի լավ կլինի որոշումների մեջ որոշ կտրուկ լինի։ Եվ ես էլ ասեմ վերջացնա։ Ընտանիքի մեջ երբեմն խնդիրները հենց այդ կողմից էլ է գալի։ Եթե ընդհանուր հարց կա, որը վնաս է ընտանիքի եւ անվտանգությանը եւ ամեն ինչին, լավ է, որ ծնողները երկուսն էլ կամ այդ տան ապրողները բոլորը նույն միտքը ունենան եւ նույն ընդդումը ունենան։ Երեխու մոտ այդ հարցը լուծվում է։ Բայց գնում է մամայի մոտ, մերը սենց է ասում, հերը նենց է ասում, տատին նենց, բան, այդ երեխին ասում է, հա, ինքը անգիր գիտի, փողի հարցը ապայի մոտ, տեր գնալու հարցը մամայի մոտ։ Գիտե որ մամային հեշտ է համոզում այդ առումով, պապային այդ սկզբունքային հարցերի մեջ ամուսիններն էլ պետքա միաբան լինեն, որ երեխեն չլկսվի եւ ինքը իր տեղը դիրքի իմանա այդ հարցերի մեջ։ Եվ անվտանգության հարցերի մեջ շատ կարևոր է, որ տարածի ասելն ու անելը։ Ասել է սենց արա, այս դեպքում սենց ինքը թող անի, ոչ թե ինչի անեմ, ապա հետո կանեմ, բան, ման, ու մեկ է տեսնում ես բանը բանից անցավ։ Այսքան ուրիշ բռնես մի հատ քաթալոգսած ենթադրեմ։ Երկրորդը կներես հարգելի Անգելինա, հեռախոսդ կարելի է։ Հա, իրականում։ Ահա, ասենք հեռախոսները միշտ ձեր ձեռքն է սովորաբար լինում։ Ո՞վ էլ գա հեռախոսը, ի՞նչ հեռախոսը լինի, sense բռնած մեկին sense հարված ես, ձեռը տա բռնի։ Ձեռըս բռնի հենա։ Թաթիկին է sense ուժեղ խփես, սավից բացած։ Օրինակ։ Օրինակ եմ ասում, չէ, չէ։ Հետո մարդիկ կան, ասենք, չգիտեմ, էլի շատ այնց են արդներ կա։ Սրա համար հատուկ խմբակներ են գնում, մարդիկ մարզվում են, լավ է որոշը։ Հիմա ես քեզ ինչ ասեմ, այս դեպքը պատմեմ, դու գլխիկ եմ դնես։ Այդ ուսանողներին դաս էի տալիս։ Հիմա այդ աղջիկներին սովորացնում եմ քո ասած ինքնապաշտպանությունը։ Ուրեմն այդ աղջկան ցույց եմ տալիս, ասենք տղան, որ մոտենում է ձեռքի այս մասից, հետևից քաշում է ինչ պետք է անես, այս մասից բռնած ինչ պետք է անես, այդ աղջիկը ստեղի դասից չեր եկել, չգիտեմ ինչ ստեյնը։ Հիմա գնում է շենք, որ մտնի, ինքն է պատմում, իրա պատմածը, ասում է, ակեր Լևոն, մի բան ասեմ, այդ էլ մի քիչ շատ ջիր տեսքով աղջիկ էր ու շատ այնպես վտվտաներ։ Հիմա ուզեցել է մտնի իրանց շենքի մոտ, մի հատ տղա մոտեցել է այդպես, բայց քուրիկ ջան, թևից սենց քաշել է, դա իրան չի կործը։ Ես միշտ աղջիկներին ասում եմ, աղջիկները մի հատ սառը զենք ունեն, դա իրանց հանդարտությունն է։ Երբ որ դու քեզ սառնասիրտ ես բան, տղեն չի ասում, դու պարապածես, թե չէ կամ ինչ կարաս ասես։ Երբ որ դու ձեռիցդ բռնում են, դու ասում թողեն ընդդեմ, բան, եւ այլն, տղեն ավելի է, չէ՞ բռնում, ավելի է քեզ լավ։ Այս աղջիկը իրան չի կործը, հենց ըստ տղեն թևը բռնել, ես սենց էլ Վախապետ էս ցավը մի քիչ ներկելիս բնես ներկելիս է բնում բրյոմներ արել բան վերջում ապա նի
այսինքն պատում արգերուն է, վերջ է, այսինքն եք եք է պատում արգերույների, ոչ է որվել այվ այլան, այսինքն ինձ դուր է կավ, այդ իրան միտք, որ իրան չի կործվել պայն, ու իրում կտենցան, այդ անակնկալ իրավիճակների մեջ շատ կարևոր է քո հանդարտությունը, որ դու դիմացինը չզգա, դու լարվեցիր, ինչ եղավ եւ այլն։ Էսի շատ կարևոր է, աղջիկների մոտ չի երևում այդ բա, ինքը պարապածա, մարզվածա։ Դե հաջորդ է, կներեք, սառը զենք ասեմ, համեցեք, նայեք, ահա, սառը զենք, աղջիկները խայսատ ունեն, նայեք, զենքը, բռնեցիր, սուր մասը, ում էլ հարվածես այստեղին, թուլ կետերը, մեկ, թուլ կետերը, աշկը, քունքը, ծայրեղ դեպքում, դե վերջը, ուզեմ ասեմ շատ շատ բաներ, բայց որպեսի այդ բաների մեջ մի քանի բան իմանաս, հմուտ լինես, լավա, որ այդ տեսակ խմբակներ գնաս, մի քանի բաներ սովորես քո համար, եթե դու ունենց աղջիկես, որ անընդհատ կներես վրետ հարցակվում են կամ ուշադրության դիմակում ես, միստր Իքսին, ով որը տենց հարցերի մեջ անգնում, թող ինքը սովորի գնա տենց խմբակներ, քեզ չեմ ասում, ով ուզում ալի։ Բաղամասեր իրան հետ թիմ եք դուք, մեկը մեկին զարգացնելով, օգնելով, ձեր ընտանիքը կշինվի, դու կկարնեք ես հարցերը լուծեք իրար հետ, ես է երեք եք ճան։ Շատ շնորհակալություն, օգտակար եղա չէ, բայց հուսանք ինչ-որ բաներ, այդ զգտոցը պրակտիկ ու շատ հաճախ հանդիպող երևույթ է, որ կա ձեր կերալի կյանքը մի յոթը կում խմում է հանգիստ ուղում ասում, ինչ եք հիշել գործիքա նայած ում ձեռքի մեջ ոնց է, բայց ինտերնետում անկապ կինոներ բան նայելու մեկ-մեկ կարա գրեք ժամանակակից ձևի, ասենք առաջի օգնությունը էս ինչի ոնց հալը, դե հմտություն այնքան լավ բաներ կա, եվ այնքան կներես, գոնե մեկ ու մեջ այս բաները նայելով, դու էլ կիմանաս ինչը ասենք, նորամուծությունները, այս առումով գոնե էլի բանը, լավա, որ գնաս նաև պրակտիկ սովորես եւ այլն, բայց որ այդ շանսը չունես, գոնե տունը նստած ինչ որտեղ ենթագիտակցանդ մեջ այդ կնստի, որ սենց դեպքում սենց է պետք անել, դու էլ ուժը չի պատում, մեկին կարաս ասես ուշքից գնաց, վայ ոտերը բարձրացրա վերը, բարձր տեղից անկե, կողի կոտրված բան, մի շարժեք, թողեք ինքը տենց մնա, շատերը վնասել են, ընկել է, հաշվի չեն առել, շարժել են, փակ կոտրվածքը դարձրել են, ոսկորը շարժել են, մտել է թոքը ծակել է, ինքն է չիմացը, օգնելու փոխարեն մի խոսքով սպանեց այդ մարդուն, բաներ կա, որ մենք էս սրանք թեկուս չանելով արդեն մենք օգնում ենք, չանելով օգնում ենք, բայց խանստես սխալ միջամտես, ավել ավա չանես, առաջի օգնության օրենքն է, եթե մտնում ես դեպքի վայր, գիտես, որ անես վնասվելու ես, մի արա, թող մեռնի այդ մարդը, բայց մի արա, ըտենց է, որովհետև գնաս, ասենք հոսանքը հարված տեղը, հոսանքը խփելը, դու էլ գնաս, երկրորդ զոհը դու ես ելնելու, ավել ավա չանես, ուրիշ բան, քրիստոնեական բան եմ ասում, կներեք, արժեքներից ելնելով, դեց մի հսկա քաղաք վիրուս է տարածվում, մի հատ բժիշկ կա լինում քրիստոնյա, որոշմենով պետք է գնա, ինքը իր կյանքը զոհում է, անում այդ քաղաքի փրկության, ասում է, եթե գնամ, որ այդ վակցինան ինքը պետք է բան անի, ինքը բայց պիտի վարակվեր, տենցածը, ու ինքը իրան անձնազոհ, սենց դեպքերը ուրիշը, ասենք, մարդը գիտակցաբար գնում անձնազոհության հազարավոր մարդկանց կյանք փրկելու, էսը քրիստոնեության վերությունը, հա, բանը, ոչ թե ես գնում եմ Ալլահու Ակբար ինձ գնփսնում եմ, որ սավին վնասեմ, այլ գնում եմ ինձ եմ զոհում, որ մարդկանց կյանքեր փրկվի, կոպիտ ասած։ Բանա, որ բոլոր պսակվել պատրաստողներին ասում եմ, նրանք հարցերին պարտավի ասում եմ, որ պիտի հարց ուտեք ձեր պսակի, որ հատկապես եթե ամառ, հատկապես եթե շոգ, եւ հատկապես եթե դու ընտրել ես այնպիսի մի շոր, որ քեզնից այն կուրազմանով փոքր է, որ շոր պարտադիր չի, ու մի կերպ տեղավորվում, կորսետն են սխմի, որ փոքրանա, ուրեմն հատկապես այս դեպքում ես ասում եմ, պիտի անպայման հարց ուտեք առավոտ, կորսետը թուլացնել եւ բայց դրա մեթոդն էլ կա, հաճել նոր ուտել, չէ՞, շոկոլադ, գոնե շոկոլադ, այս այսինքն որտեղ մենք ուշագնացեղով լիքը հարցներ ունենք, այսինքն
Հա գալիս են խորանի առաջ ուշքի են գնում։ Հարցում ես են խորանի առաջ են։ Հա, հա։ Շոկա, ներս լիքը մարդ կա, շնչելու ձև չկա։ Ես արդեն երբ որ այդ ուշակի նարեմ սունալ բոմ։ 10 վայրկյան առաջ դու արդեն գիտես։ Գիտես, հա։ Նայում եմ այնտեղ դու չեմ խառնում իր վրա, սարկավագին ասում աթորը մեր։ Եթե որ աթորը բերված ես ստացել, մի անգամ ես դուք խորանի վրի դեստիվաց ասում եմ ոչ մեկ առաջ չի գալիս, հետ գնա։ Այդքան այս 20-30 հոգով լցվում է։ Շատ ապրեք։ Մամա վաճառի մոտ որպես կանոն ջուրը դե պատրաստ չի ասա։ Ասում ջուրը դեր մնա։ Հա, իրո կապչուն ինչ է, շատ ընտիրա տերացիա։ Շոկոլադը բերում ես, հա, հիմա ուտում ես։ Նայք իրոք էսա, էսիա է կանցը, էսիա իսկը, բայց էսի շատ կարևոր է։ Մարդը հայտարարելներից քրկվում։ Տղամարդկանց, էսաներին։ Միշտ ասում եմ, կաթիլ անգամ չպիտի խմեք։ Շուրթի անգամ չպիտի կպնի ոչ մի։ Եկեղեցու գինին է ու վերջ։ Եկեղեցու գինին է ու վերջ։ Այն էլ պարտադիր չի ամբողջը խմես։ Մի կում խմես էլ։ Հարցես Իգում հարցնան խմու եւ վերջացավ։ Այսինքն որովհետեւ կան ես միշտ ասում եմ, ես չեմ կարծում դուք այդ օրը հարկած եք գալու, հա, բայց ես մտքիս ծնում հասկացում եմ, որ մի հատ տենց հին ադրաթով քերի ունեմ, խմի մի հատ շնորհավոր ասեմ, շնորհավոր եւ հետո հիմա կոവിഡ് բանը ասածս, բայց այսինքն այդտեղ մինչեւ 18 մարտ չունենք, չէ՞, դեռ ունենք։ Չէ, հա, միշտ եթեր ուրախս գնալու, բայց ասած նաեւ վերելնա շատ մարտի Այստեղ խմած ժամանակին գնում ես առական հարաբերություն։ Ինչը անթույլատրելի է։ Այսինքն հա ավանականությունը իրականում շատ քիչ է, որ ինձ այդ առաջին գիշերն էլ կհղիանա, այսինքն հասկացա։ Բայց ինքը շատ սխալ, անգրագետ եւ տգեղ երևույթ է, որ խմած մարդը եւ հատկապես որ հարցը հաստատ չի խմել։ Այսինքն դա այդտեղից կարա հոգեբանական կամ խնդիրներ առաջանա։ Առաջին անգամ, չգիտեմ, մերձեցում է ոնդեղ ինչ ասես։ Եսին այդ աղջկա մոտ այդ հարցի մոտ պատկերը իր ամուսնու, որին միգուցե իսկապես շատ սիրել է, միգուցե իսկապես լավ էլ տղա է, ամեն ինչ ընդդիր է, բայց հիմա հարաբար դրել հարսանիքի օրը խմել են, գնացել են գիշերը մոտ, ասել են, որ վերջացավ, փակվավ այդ մարդու մոտ կերպարը փոխվեց։ Այս հոգեբանական, ոչ հոգեբանականը կարա լինի նաև, չգիտեմ, եթե հղիություն լինի օրինակ, գինի, խմիչք եւ այլն, եթե չափ մի կում գինի աշխարհը վերջ չի ունենա, բայց եթե խմածը հատկապես Ինչ իվանդություն ասես կարելի է սա հետո։ Բայց ինձ սրանք բաներ են, բայց դես անշուշտ անվտանգությունից ելնելով առաջներ են, ասում պիտի խմած չունես, նախ որովհետև քո հարսանիքը պիտի ստաբ լինես ու մի խոսքով ես ես երկու պստիկ բաններ ուղղակի քանի հա շատ շատ բանի հա հա պրակտիկ պրակտիկ ու կարևոր բան, այո, Տերյան ջան, հետո միշտ սիրելին էր երկու ծայրայղություն կա։ Մարդը ված բաներ անում է, մեկը ուրախության ժամանակ, որ իրան չի կարող կոնտրոլանի, կամ ահավոր տխրության, սթրեսի ժամանակ։ Այս երկուսի մեջտեղն է բալանսը։ Դրա համար առողջ մտածողությամբ մարդը, ճիշտ արժեքներով ապրող մարդը, երբ որ դու ամեն իրավիճակի մեջ պետքա ձգտես այդ բալանսը, պահես, ոչ գլուխդ կորցնես, ոչ մարդիկ կան այդ այս երկու ծայրահեղությունների մեջ լուրջ դժբախտությունների ու փորձանքների մեջ են ընկնում։ Նույնն էլ երեխեքը։ Երեխուս իր ազմանա թրվռում է գժական բաներ, մեկ է հոգ գնաց մի հատ փորձանք է եկել։ Հետո են առը ուրախացել, լավ է, всё, հետո սա մեկ է իր ուզած արագությունը բացում է, նոր հետո են առը մարդում։ Մարդը գնաց փորձանք, ռոլիկ են առնում, գնաց ընկավ թևը կոտրեց։ Պետքա բացատրվի, հա, պետքա բացատրվի, որ Բալիկ ջան, էլի քոննա, ոչ մեկ չի տանելու, այսօր էլ կքշես, վաղն էլ կխաղաս, էսը։ Սրանք էս նոր բաներ են։ Ես ասենք երեխես որ սկսեց բանանել, իր հետ վազում է, ձեռը բռնած, բան, սենց հետևից, բան, 1-2-3, որ սովորի մի քիչ ինքնության նոր։ Չպիտի ասես, դե գնա հլա ինքի աղջիկ ջան, որ այնպես արա ասում եմ, բան, սենց, հա, ուրիշ բան։ Հա, հա։ Նորա, ես ասում եմ, ես ասում եմ, ոչ ես ասում, ես ասում եմ, չէ՞։ Ասում եմ, նա չունի դերի։ Ահա, ես։ Կամ մի տարեկանից զուշ բաս, թերմից։ Բաց այդ օրինակ ես ունեմ իմ կյանքի։ Ես դա որպես հայր ասում եմ։ Վերջը, ես այս բաները չասեցի, որ հիմա ամեն քալին, ոչ աման, ոտը դրեց կարողա, բայց ես չէի, դա մյուս ցարեգությունն է։
բայց բաներ կա ինչը ակնհայտ է, ինչը սենց տեսանելի է բանը, հա։ Մենք էսել ենք, ես մեկ անձամբ էսել եմ հավատում ընդունում, որ կա աստծո նախականություն, բա, բայց ինչը մեզանից է կախված, մեր անելիքը մենք անենք, այո։ Ինչը, հա, մեզանից է կախված ամենք, աստված մի ամիտներին պահում է երի, հատկացում։ Ուղի արոսի երկրորդ անգամ Հետաքրքիր բաները, ես ինչն եմ հիշում, Լևոն ջան, մենք դպրոցում մեզ նույնիսկ շատ մանրամասն էս ամենը բացատրում էին։ Հիմա չգիտեմ, վերակրում ինչ կան մարում։ Մենք երբեմն ասում եմ, այդ ականջ երբեք ցելնա, շատ անգամ մենք բանատեղ ասում եմ, մենք մի քիչ ուրիշ ձև ենք մտածում, նայեք, երկրաշարժ եղավ, չէ՞, ինչքան է անցել։ Այս քաղաքը, որ նայում ենք, Երևանն է, որ երկրաշարժ տեսած մարդիկ են։ Բարձարարքները գցում են, բա համաձայն են տեխնոլոգիա եւ այլն, բայց անվտանգության հարց է պետք պահել։ Ո՞ր, հա, էսի շատ լուրջ չափս է։ Իսկ ինչ վերաբերում է բանը, այո, դա ասում են, եթե ամուր սեղան ունեք, մտեք սեղանի տակ, կամ էսյուների մոտ կանգնեք, կամ դրանդիկների տակ կանգնեք, ասենց ինչ որ բաներ կա անվտանգության բաներից ելնելով։ Բայց սովորաբար եթե հնարավորություն ունես փախնելու, պետքա փախնես, ասենք առաջ իմանաս։ Ես սա էլ եմ միշտ ասում, մյուս կարոնն է սա, որ ուր որ գնում են եւ այլն, այդ դեպքերը, որ դպրոցներում երբեմն տագնապ են տալիս, փորձում են շատ լավ բան, հա, շատերը հահահիհի անում, մերոնք լու հասկանում եք, մեր չգիտեմ, մեզ մեր ազգի մենտալիտետը, մենք էլ էս բաների լուրջ չենք նա։ Գիտենք խաղ, հա, անկապ աղբայր, բա որ հեսա սենց է, նի բա սենց ենք նա։ Մենք ոչ մեկս չենք ասում, բա լես լուրջ է, կյանքի ու մավան հարց է, դուք տես հարցերի, լուրջ նա ես, կազմակերպված ես։ Մենք սենց բաներ չենք անում։ Ես դրսում գիտեմ, որ այդ լոժնայա դրիվով, շատ շատ են անում լոժնայա։ Իսկ այս պատահանը, հիմա ասում եմ կոնկրետ, այո, վտանգ կա բաժարի հարցը կամ ասում են, որ ռումբ կա դրված։ Հա, հա, բայց իրենք ոստիկանության հետ նախապես պայմանավորվում են, որ այդ մի սենարովքան լրիվ ճիշտ ունի, բայց երեխեքին հանում են, հենց որ նայեք, ստեղ հիմա այս սենյակը անվտանգության բաժնի է։ Անվտանգության ոչ մի համակարգ չունի այտենց։ Պետքա քարտեզ լինի, որ դու մտնես, մուտքից տեսնես այս շենքի բանը ոնց է դրված, բաշտած, քանի մուտք ունի, երկ ունի, որ աստված ջանի ոնց դի պատմես, ինչ դի անես, սխեման պետք է լինի, չգիտեմ, օրինակը թերշեջ բան ունի, թե չէ, աշխովս չնգա, այդ ապցեկան չունի, եւ այլ, չգիտեմ, վերջացի գիտականորեն այդ թեթև բախում, այդ որ ծնով կասում է, մեկա գրկել եմ, երեխեն բաշխում, ձեռից էս թռնում է քանի մետր, թեթև բախումից ու այդ դիմապակու միջով, պարբրիսի միջով երեխեն թռնում է, դու չես կարա բանալ։ Ինքն է կարա վնասել։ Հա, հա, այստի միանշանակ է, դիտես չի կարա։ Դրա համար ճիշտ է հաթողը։ Հա, հա, հա։ Հիմա այս նոր տեխնոլոգիան, Տերար ջան, ես լսեցի, որ նոր տեխնոլոգիան վերջի մեքենաները արդեն այնց է բանալնում, սարկում են, չգիտեմ ինչ նյութ է, ինչ այդ շարժիչը դեմի հատվածը, երկու ավտովթարի ժամանակ մոտորը չի մտնում սալոն, ճզմում է, տափվում է, անգնում է տակ։ Այսօր հետարքիր արած, որ այդ համակարգը անվտանգության։ Հա, հետաքրքիր ձև կա, սովետի ավտոն ի՞նչ է, վթարել մոտորը լրիվ կարի մտնում է ռուլով, հա, ինչը ապրես։ Բայց հիմա այս տեխնոլոգիաներ կա, էլի ամեն դեպքում այդ հույսով չպիտի վարես, մեկ ախփեմ ինձ բան չի լինի, չէ՞։ Չէ, դա դեռ միանշանակ։ Մենք պետք է դա հիշենք, չեմ խոսում, որ խմած չի կարելի ընդհանրապես եւ այլն, այսի պարզա բոլորս էլ գիտենք, բայց մարդիկ գնում են ընկերոջ մահվանը, թաղմանը, ապա ինչից բան, ավտովը թավեր խմած էր բան, հաջորդ օր ինքը գնում խմում ան, օրից ասում է այդ ընկերոջս հետ է։ Մենք չենք զգացել, մենք միշտ նայում ենք, ասում ենք դե ինքը պիտի մեռնի, ինքը պիտի մեռնի, բայց չենք մտածում, մենք էլ ենք մեռնելու։ Եթե մենք էլ այդ սխալ բանը անենք, մենք էլ կկրենք դրա հետևանքը։ Իսկ քրեդիտ հեռախոսով խոսալու մասին։ Էդի ինձանից էլ կա այդ սխալը ասեմ, հələ որ բաց վրես աշխատում են, որ ես էլ եմ մտած ներաջան հա սխալ է, իրոք սխալ է։ Մենք չպիտի, բայց հիմա մի հատ ձև կա, անեցա որ միացնում եմ, արդեն զանգ եկա, ինքը ավտոմատ այդ մագի բանով է խոսում։ Բարձրախոսով, հավանաբար չգոնի արագի մենք։ Կամ Bluetooth կարաստես, բայց թեկուս խոսալն է ճիշտ, որովհետև մանավան թեժ խոսակցություն եղավ, միտքը դնում այդ թեմայի վրա, դու դեմը չես նայ, էդ էլ կա։
Ինձ անից սկսած պիտի այդ թերությունը վերացնեմ, ոչինչ չէ պետքա, պետքա, ոչինչ չէ, այսինքն բոլորը ասում են պետքա, պետքա, դե պիտի անենք, կներեք, խոստանում ենք, որ անենք, Տերա ջան, խոստանում ենք, որ սկսենք, այսօր բանից ես օգտագործում եմ անկան, մենք ամեն ինչ ուզում ենք, ես չի ուզում, դրա համար արդյունք չի ստացվում, այո, Տերա ջան, ճիշտ է, մենք ազերի շոկ ենք, ես ասում եմ, օրինակ Սևանում սովորում, Սևան Ջեմանի ամենամեծ էֆեկտը ո՞րն էր, որ ընդեղի շատ հելացի ուսանողներ դուրս եկա, այսինքն ես կարծում եմ ոնց որ առանձնացված տեղը շերվելու բան չէ, հելացիները կային Գևորգյան Ջեմանի հելացիները կային Սևան, բայց պրոպորցիոնալ համամասնական բանով ընդեղ շատ ավելի հելացիներ են դուրս եկել, ինչի ոչ թե որ լավ տղերք են ավելի հելացի, առանձնացված միջավայրը ապրես Տերա ջան, այո անդրադառնալ կողքից մեքենաների ճառ վառ սիգնալ չկար։ Հիմա բանի, Էջմիածնի Գևորգյան Ջեմանը ինքը հրապարակի վրա է։ Անդեղ այգի չկար, որտեղ ով ինչով ասես զբաղվում է։ Անդեղ շատ շարժ չկա մարդկանց, ուտը հնարավորություն չկա շատ ուժով։ Գիտես գնացիր Ջեմանը, ուրջանա, ուրջան մեր շունն է։ Արջուկնա արջուկի իր աղջիկն է։ Բայց կենթանիները այստեղ ասում են, կենթանիները մեզ իսկապես հարազատ են։ Գիտես նույն հավաքարանը, նույն մարդիկ են, ու հատկապես հոկտեմբերից մինչև մայիս տուրիստներ չկա, այսինքն լրիվ առանձնացված վիճակով, ընդեղ դու ուզես, չուզես, մեխի գլուխ է լինես, մի բան մտնելու արդյունք, չի կարա չմտնի, որովհետև տարբերակ չկա, ուրիշ բան չկա, ինտերնետ չկա, հեռախոս չկա, հիմա էլ չկա, Տերա, հիմա էլ չկա, հիմա արգելված է հեռախոսը, բայց պահում են, հա, բանը այն է, ժամանակ բայց ինտերնետ չկա, հեռախոս էլ չունեին, կար համակարգիչների բան կար, լսարան կար, ամենամեծ այսպես ցանցառությունը զբաղմունքը, որ մենք համակարգչով ունեինք, հա, ես զա